Cuma Fethi Macelli-Vedar'dan bir BCG Tasat Temkirov Arust Hesarani Akçev Portselu Hoselu Hayoz Vezbi Patrisyan Hümme Hatsiri Vasin Ամբողջ ընթացքում պիտի աշխատեմ ավելի շատ ուշադրություն դարձնել մեթոդաբանական խնդիրների մասին, քանի որ ցանկացած գիտության հիմքը մեթոդն է և դա իսկապես ինչ մեզանում ամենաշատ նպակասում համատական լեզվաբանության ասպարեզներին։ Հետևաբար այդ հարցը անընդհատ մեզ հետապնդի այսօրվա դասախոսության ընթացքում։ Հիմա այս դասընթացը իհարկե անզգալի չափով պետք է ընդրական լինի, ընդրակաղային, որովհետև նպատակահարմար է ոչ թե ինչ-որ մի կոնկրետ փոքրիկ նեղ նյութ վերցնել և ուսումնասիրել, քանի որ հնարավորությունները շատ չեն, ասենք առանձնապես այսպես հեսարանի հանդես գալու կոնկրետ համար։ Հետևաբար ապրիլ նպատակահարմար դա հենց կատարել մի լայն ընդգրկման լայն մասշտաբի դասախոսություն, որը համայնապատկերի տեսքով կներկայացնի հայ և համատական լեզվաբանության հիմնախնդիրները։ Եվ այդ ընթացքում մենք աստիճանաբար ավելի կողմնորոշվենք, թե որ հարցերը ավելի շատ հետաքրքրություն են առաջացնում և որոնք են ավելի վիճահարույց, և հատկապես որ խնդիրներ են ավելի շատ կապված մեթոդաբանական հարցերի հետ։ Հիմա որպես սկիզբ կուզեի մի փոքր պատկերացում կազմենք հայ լեզվաբանության զարգացման ուլայնության մասին։ Ինչպես շատեր թվարաբար գիտեք, հայերենի համատական ուսումնասիրությունը գիտական հիմքի վրա սկսվել է հիմնականում 17-րդ սկզբներին։ Ընդդերուբաբանական գրականությունը հենց այդ լայն կտավի հանգամանալից համատեքստում սկսել է պահպանել դալ այդ ժամանակներում, հատկապես 1812 թվականին Ֆրանցբուրգի հիմնարարաշխությունը հիշենք, և հաջորդ տասնամյակների ընթացքում շատ գիտնականներ ընկերկել են հայերենի տվյալները, հատկապես Վինդիշման, Պետերման և ուրիշներ, սակայն այս փուլի, այս նախնական փուլի ամենակարևոր առանձնատությունը այն է, որ այս փուլում ընդդերուբաբանները դեռևս չգիտեին, որ հայերենը ընդդերուբական լեզվաբանակի առանձին ճյուղի պատկանող լեզու է, կարծում են, թե իրանական միտը պատկանում, իրանական մեզու է, և այդ թվացյալ պատկերացումը, ինչպես կարելի է շտորեն ուշակել, հիմնված է հնդամանքի վրա, որ հայերենում շատ կան իրանական փոխառությունները, հազարից ավելի իրանական փոխառություն կան, արմատների մասին է խոսքը հնականաբար, սակայն Հյուպշմանը իր 1898 թվականի դարակազմի կուրմացով ցույց տվեց, որ իրականում մենք գործում ենք լրի պահանձին ճյուղի հետ, որովհետև հայերենի պարապաշարում շատ են մի կողմից հենց իրանական պարաձևերին ուղղակի նմանություն ցուցաբերող ձևեր, բայց մյուս կողմից այնպիսիները, որոնք ունեն նմանություն, սակայն մի քիչ պարզունակ առայժմ տերմինաբանությամբ խոսենք, այնպիսի նմանություն, որը ավելի պակաս ուղղագիծ է և անզեն աշխով, այսպես ասած, տեսանելի չէ, ասենք եթե ունենք մայր բառը և դրա կողքին իրանական մատար կամ պաշտերեն մատար, ասենք երևում է, որ հագի նմանություն կա իր պլան, սակայն պարամիջում ունենք խնդիր չէ, տեի կամ դեի դիմաց ունենք այնում գրկորուստ կամ, այսպես ասենք, ե, մայիր, և շատ հաճախ նաև հանդես են կարես ենպիսի զույգեր, որոնք կարող են հանգել հայրենում արկա բարազույգեր, որոնք կարող են հանգել միևնույն նախաձևին, սակայն ունեն հնչյունական տարբերություններ, և հետագայում մենք պիտի համոզվենք աստիճանաբար, ճիշտ մեթոդաբանությունը փոխանցելով, որ դրանցից մեկը բնիկ ճանապարհով ուղղակիորեն շարունակում է ընդդերուբական մայր ձևը, իսկ մյուսը ավելի կողմնակի ճանապարհով իրանական հիշողությամբ, այսինքն իրանական արմատը մենք վերջին 2000 տարվա ընթացքում փոխարել ենք, և այդպես ստացվում է, որ մենք ունենք նույն արմատը երկու տարբեր տեսքերով, և հնչյունական մեխանիզմը, այսինքն այդ պարազյունքերի համատության հենքում ընկած համապատասխանությունների մեխանիզմը հստակ գործում է ընդդերուբաբանության համատեքստում, ինչպես մենք փորձենք տեսնել։ Հիմա այս կերպ մենք ունենք դուստեր բառը և ունենք դոկտոր անձնանունը, կամ ասենք դուխտը, չէ՞, որ տարբեր անձնանունների երկրորդ որպես բաղադրիչ մենք հանդիպում ենք, բնականաբար երկուսն էլ ընդդերուբական նույն արմատն են ներկայացնում, սակայն մեկը բնիկ է, դուստրը բնիկ է, և դոխտար բնականաբար իրանք
հայկական փողոցում նույն երբ ունենք ասենք ընդերոպական work արմատից թմայնացած գեյով որ մեզ մուծե է տալիս մի կոմիտունում գործ այս մի կոմիտունենք վարձ այստեղ հստակ նույն երբ երևում է որ գործը բնիկ հայկական բառն է այդ արմատի մենք որոշ օրինակներով կտեսնենք որ ընդերոպական նախալեզվի բառասկզբնային վեն հայերեն տալիս է գ սա անխախտ օրինաչափություն է ունենք բազմաթիվ տապացիկ դեպքեր, ասենք բոլորիդ հայտնի գինի բառը, վինո, վայն եւ այլն դա ընդերոպական վինո, վինյո, հետագայում այն միացացմամբ, կամ բառամիջի դիրքում մենք կարող ենք հիշել այնպիսի հստակ օրինակներ, ինչպիսի քերին, ասենք տարգա, որ նշանակում է գդալ բառը ընդերոպական տարվ փայտ արմատից, եւ դրա կողքին մենք ունենք խեթերին տարվալի, որ տարածերին համընկնում են մեր այս բառի հետ, նշանակում է սանդ, ինչպես փայտը փոցվել, ասենք սնունդ մարելու, սնունդ ուտելու համար, եւ տարածերին ունենք երկպլան հստակ համապատասխանություն, կամ ասենք ազգակցական տերմինը tiger, որը տեքրն է, հետո այը դառնում է է, հնականաբար փայտ, փետ, մայր, մեծ եւ այլն չէ։ Ընդերոպական արմատը դրա diver տեսքով է վերականգնվում, ռուսերենից բոլորիդ հայտնի է ձևեր բառը, որ հեծ նույն տեքրն է, և սանսկրիտում ունեն դևար, և այլ, դայեր, ոչ մի կասկած չկա, որ գործ ունենք նույն արմատի հետ, և այստեղ առաջ ընկնելով մի երկու հիմնարար ընդունական համապատասխանություն ասեմ, որ հետագայում մենք մի քանի անգամ նույնպես կփախվենք այդ օրինաչափությունին, ասենք եթե ընդերոպական մյուս դեզնին ունեն դ, դ, գ, ձայնեղ ոչինչ եվ այդ ձայնեղ պայթական, դրան համապատասխանում են հայերեն տ, տ, գ, այսինքն դեպքում մենք օրինաչափորեն ունենք ձայնազրկում, եթե մի դեպքում դա նկարվում է, մի բառի դեպքում, ապա մյուսում էլ պիտի նկարվի, որպեսզի մենք համարենք դա օրինաչափություն չէ, եւ իսկապես այդպես էլ կա, ասենք տալ բայը, լատինում դար է, որ ռեն անորոշ դեպայի վերջացում, հիմք մնում է տա, չէ, տա, տամ, մեն դիմային վերջացում է, տամ, տաս, տա, տարում տարս են, տարս ես, տարս է, չէ, հիմա տեսում ենք կոպիկ տեղաշարջ, վտգ, դարում է պտգ, էստեղ նույնպես դա գործել է, տարգալ բարի մեջ նույնպես գործել է, չէ, դարվ արմատը և ունենք տարգալ, այսինքն ամենակարևորը հենց սկզբից շեշտենք այն նկատմամբ, որ համատական լեզվաբանությունը ճշգրիտ գիտություն է որոշակի վերապահության բնականաբար, որովհետև ի տարբերություն ֆիզիկայի, մաթեմատիկայի եւ այլ բուն իմաստով ճշգրիտ գիտությունների, ընդհանրական օրենքները այստեղ ֆիզիկայում եւ մյուս գիտակարգերում գործում են երկրի բոլոր վայրերում, բոլոր տարածքներում, բոլոր ժամանակներում նույն կերպ, չէ՞, սակայն ի տարբերություն այս օրենքների, լեզվական օրենքները գործում են որոշակի տարածքում, որոշակի ժամանակահատվածում, կարող են ինչ-որ ժամանակ սկսված լինել եւ հիմա շարունակվելու ընթացքի մեջ լինել եւ այլն եւ այլն, այսինքն պետք է տարածական ժամանակային գործունեությունները անպայման հաշվի առնենք, նաեւ պետք է նկատի ունենանք, որ տվյալ հնչյունի փոփոխությունը կապված է որոշակի դիրքի հետ, հիմա մենք քիչ անց կտեսնենք հստակ օրինակներ, որ բառասկզբի տեն ընդերոպական բոլոր լեզուներում, ասենք պեյով սկսում բառը, ինչպես հայտնի պատեր, հայր, չէ պատեր, որ հայր նշանակում, մեզ մոտ տալիս է հայր, մատերը տալիս է մայր, տեսնում եք երկու դեպքում էլ ձայնավորի ինչի տեն ընդունում է, դառնում է 0 կամ Ե, իսկ բառասկզբի տեն տալիս է Հ, տեն շնչվանում է Ֆ, գերմանականում մենք ունենք Ֆ, հիմա ուզեք տեսնենք, բայց բոլոր մնացած լեզուներում ունենք Ֆ, այսինքն ունենք անխախտ օրինաչափություն, և գործ ունենք պետքում դիրքի հետ, այսինքն պն բառասկզբում է միայն տալիս հ, հասկանալի չէ, հետևաբար այդ ամեն քայլափոխին, եթե գործ ունեք համատական լեզվաբանության այսպես ասած հարա գիտական կամ մերձ գիտական կամ ինչպես ուզեք սևդո գիտական աշխատությունների հետ, անընդհատ տեսնեք այս տարնական մեթոդների ոտնահարումը, միակ սիստեմատիկ բանը այդ աշխատություններում այն է, որ սիստեմատիկորեն ոտնահարում են այս տարնական օրենքները, հիմա եթե տեսնում եք ասենք Հայկի եւ Խալդի անվան համապատասխաններ եւ այդ ընթացքում տեսնում եք այնպիսի զուգահեռներ, որոնցով փորձում են ապացուցել այդ հնչյունական օրենքները, եւ կտեսնեք որ ասենք ապացույցի համար ներկայացնում են այնպիսի բարբարային օրինաչափություններ, որոնք ասենք արկայ են միայն 1 կամ 2 բարբարում, եւ բնականաբար վերջին 2-3 տարի պատմությունն են ընդհանրել,
Հիմա այդ ամենը պրոյեկտել 3000 տարվա կտրվածքով մեթոդաբանել, ոչ թե քիչ հավանական է, ոչ թե թույլ վարկած է կամ բան, այլ պարզապես ընդունելի չէ մեթոդաբանել։ Այսինքն մենք պիտի անընդհատ սիստեմատիկ երկու գործ ունենանք հնչյունական օրենք հասկացության հետ եւ պիտի գիտակցենք երեք կարևոր հանգամանք։ Հնչյունական օրենքը ունի տարածքային համապատակում, ունի ժամանակային համապատակում եւ ունի բառա դիրքի խնդիր, այսինքն դեռ հնչյունը մի կերպ է իրեն պահում բառասկզբում, բայց բառամիջում այլ հնչյունի հարաբերությամբ կարող է այլ կերպ պահել։ Սա առանցքային նշանակություն ունի եւ անդադար տեսնենք, որ սրանից նույնիսկ կապված են ձևաբանական խնդիրներ, որը հատկապես կարևոր է։ Հիմա այս հնչյունական մեխանիզմները, հնչյունական օրինաշարությունները ի հայտ դերելով, դրանց մի փոքրիկ մասը իհարկե հիշմանը կարողացավ հայերենում առանջապես երկու կարևոր հիմքեր բառախմբեր, նախ այսպես ասենք, դրանց մի մասում գործում են այլ տիպի հնչյունական առանձնատկություններ, իսկ մյուս մասում այլ, այսինքն բոլոր դեպքերում բառախմբերն հայ իրանական բառազուգակիցներ, բայց մի մասում ուղղագիծ է համացումը, հետևաբար կարող ենք հասկանալ, որ դա հենց իրանական բառություն է, իսկ մյուսի դեպքում ենթադրում են հնչյունական փոփոխություններ, հնչյունակոպություններ։ Պետականում շարունակելով ուսումնասիրությունները տեսնում ենք, որ դրանք սիստեմատիկ են իսկապես եւ օրինաչափ։ Մենք կվերադառնանք այդ ցնցին անընդհատ։ Դա ուրեմն 1885 թվականը նշանավորում է նոր քրիզիս, ոչ այդ նախնական փուլներ հայտնի էր, որ հայերեն գրողական լեզու է, սակայն հայտնի չէ, որ իրենից ներկայացնում է առանձին ջուր, ոչ թե իրանական ջուր։ Հիմա հիշմանից հետո գալիս է մի այնպիսի փուլ, որի գլխավոր դեմքերը հենց ինքնուրույնն են եւ Անտուան Մեյը, հռչակավոր հնդեվրոպաբաններ եւ հայագետներ միաժամանակ երկուսն էլ աճարանի ուսուցիչները, այստեղ թվարկել են հատկապես կարևորագույն աշխատությունները նրանց, որ մինչեւ այժմ չեն փոխվում իրենց գիտական նշանակությունը, նաեւ այդ գիտնականներ Պետերսեն, Նիդեն եւ ուրիշներ։ Այս փուլին հաջորդում է մի երրորդ փուլ, որը ես պայմանականորեն անվանում եմ աճարանի փուլ, եւ կարծում եմ բոլոր դիքերը ունենք այդպիսի անվանման համար։ Կոպիտ ձևով դա կարող է սկսել 20-րդ դարի հենց սկզբներից եւ ավարտվեմ հենց դարի կեսին, 53 թվականին աճարանը մահացել է եւ մինչ այդ հասել է հայրենակության տալ այնպիսի կոթողային ուսումնասիրություններ, կոթողային, կարող են նույնիսկ որոշ իմաստով ասել կորպուսային, առանց որոնց հնարավոր չէ պատկերացնել հայրենակության վիճակը, եւ դրանից հետո անցել է մոտ 7-8 տասնամյակ, սակայն դրանք շարունակում են մնալ ծառեր հենտարին հայրենակության, եւ առանց դրանց բացարձակապես ոչ մի ուսումնասիրություն հնարավոր չի իրականացել։ Մի քանիսն եմ ընդամենը հիշատակել, եւ դրանցից յուրաքանչյուրը առանձին-առանձին վերցրած պատիվ կբերեր մի քանի ինստիտուտի, սակայն այս ամենը առանց համակարգչի իհարկե։ Հիմա այստեղ հայոց լեզվի պատմությունն է կարևոր ամփոփիչ աշխատություն, բայց հատկապես տվյալների շտեմարան է և անդիրազացելի մի գործ հայոց լեզվի միակատար գրականություն, որտեղ յուրաքանչյուր գրականական կարգ դիտարկում է և տիպաբանական լայն ոչ հրացական լայն կտավի հենքի վրա, և հնդեվրոպական հետագա փուլերում ամբողջ հնդեվրոպական նյութն է արձարացվում, այնուհետև գրաֆայրան ձևերը քերականական կարգի ապամիջին հայերենը և հետո բարբարները, որում շատ հաճախ ասենք, եթե բարբարային ձևերը շատ տարբերակված են, նույնիսկ առանձին յուրաքանչյուր բարբարի իհարկե իշխանով, որ ասենք ձերքի տակ այն ընդդիմները։ Մի խոսքով մի ապշեցիչ ընդգրկման ծավալի և կարևորության կոթողային աշխատանք, դժբախտաբար վերջի երեք հատորները նա չհասցրեց ավարտուն տեսքի բերել, և ձեռագրերը այս նախավերջի հատորը, որ հասնումի հաստատեսում ենք, հնչյունաբանության է նվիրված, և վերջին կարևոր հատորը 2005 թվականին հրատարակվեց, մնացած բոլոր հատորների սևագիր գնացողները, ավելի շուտ սևագիր ինչ որ կար ձեռագրերը պահպանված, առանց մշակելու և այդպես թերի տեսքով դժբախտաբար ներկայացված է դրան մեջ։ Այս աշխատության մասին շատ դժվար է խոսել, որովհետև շատ քիչ կարող ենք գտնել որևէ լեզվի, որևէ լեզվաբանական ավանդույթում այդպիսի աշխատանք, որը կարողանա ոտ մեկնել այս աշխատությանը։ Սա առանց չափազանց
հասարակության մասում, սա համաշխարհային դիպլոմատական դեսպանական քաղաքացիական լավագույն գործերից մեկն է եւ միջ այժմ չնայած ապացուցում է 30%-ականի միջազգային 30%-ականի բարոկասեն, սակայն միջ այժմ դնում է անգնահատելի բարականցարան, ըստ որում ոչ միայն հայերենի, այլև հարակից շատ լեզուների ավանդույթների համար, լեզվաբանական ավանդույթների, որովհետև լայն կտավով ներգրավում է ոչ միայն ստուգաբանական նյութը, ցեղացական կամ փոխարյան, այլև ինչպես տեսնենք բարահոդվածին կառուցման համատեքստում, վերջին մասում նա խոսում է այն որոշ բարերի մասին, այլ լեզուների, որոնք վերցրել են կամ գոնե վարկած կա, որ ասենք վերցրել են դեպի այլ բարից. Շատ կարևոր հանգամանք է այն, որ նույնիսկ ակադեմիական գրականության մեջ շատ հաճախ կարող ենք հանդիպել այնպիսի դեպքերի, որոնք մեզ ցույց են տալիս, որ շատ գիտնականներ, միջոցավոր գիտնականներ չգիտեն ինչպես է կառուցված պատճառանի արմատական բառարանի բառահոդվածը. Սա շատ տարական, բայց շատ ցավալի բան է եւ ամեն քայլափոխին հանգեցնում է խեղաթյուրների իրականության, ասենք աճարանի տեսակետի խեղաթյուրների եւ տարընթացությունների. Հիմա աճարանի բառարանը այսպես է կառուցված. Առաջին մասը կարող ենք ասել պայմանականորեն բանասիրական մաս, այսինքն այնտեղ տրվում են իմաստները, քերականական ձևերը, վկայությունները, բոլոր աղբյուրներով եւ այլն, այդ ամբողջը պարտականս է առաջին բաժնում, նաեւ ասենք բառակազմություններ, ածանցական ձևերի բաղադրություն եւ այլն։ Այնուհետեւ հավասարի նշանով ներկայացնում է ստուգաբանությունը, այն ստուգաբանությունը, որը աճարանը ընդունում է որպես գիտական։ Հիմա ամենակարևոր հանգամանքը, երրորդ բաժնում ներս մի պատխորքից ներս ընկած, այդպես ավելի ներս ունակով աճարանը ներկայացնում է այն բոլոր ստուգաբանությունները, ինչ իրեն ներկայացված, բոլորը հստակ գրական հղումներով իրար հետևից այդպես թվարկած, այսպես այն բոլոր ստուգաբանությունները, որոնք ինքը չի ընդունել, եւ նախաբանում է դա հստակորեն այդ մասին ասում, եւ հենց կառուցվածքից էլ մեկը հստակորեն կարող է տեսնել, որ իսկապես առաջին բաժնում արդեն ստուգաբանություն կա, ներկայացված է եւ այդքանով ստուգաբանական մասը վերջացել է, բայց հիմա սկսում է պատմական մասը ներ ընկած, եւ այդտեղ մանրամասներին հիշատակում է բոլոր ստուգաբանությունները, անընդունելի ու շատ հաճախ նույնիսկ հակագիտական։ Հիմա շատ հաճախ մեզանում ընդունված է, ասենք, այդտեղից վերցնել մի բոլոր ստուգաբանություն եւ ներկայացնել որպես աճարանինը, եւ ասենք իրենց շատ հաճախ պարզապես մերց գիտական կամ կերց գիտական տեսությունները փորձել ամրապնդել աճարանի հեղինակությամբ։ Իսկապես կան այդպիսի արտարոց դեպքեր, ասենք Հայ Պասկյան վարկածի տեսանկյունից համատեքստում, հարիչ բառը, որ յուղ է նշանակում, որ առանձին է վկայված չի մեր տեղանների կազմում, մառը համատեքստում է արել, համատել է պասկերեն հարիչ բառը, որ նշանակում է կաղնի, եւ բացարձակապես ոչ մի կապ չունի այդ բառի հետ։ Այդ տարական երկլան համատեքստության հանգամանքը այստեղ չկա։ Եվ աճարանը բնականաբար սա հիշատակել է այդ ստուգաբանության պատմության բաժնում։ Այնտեղ ստուգաբանություն ռեալ ձևով չկա, որովհետև բառը ստուգաբանված չի գոնե աճարանի մոտ։ Եվ հիմա շատ հաճախ դուք կտեսնեք, որ Պասկյան հարիչ բառը շարունակում է հայերենի հարիչ, որ յարիչ ձևով է տեխնիկ իհարկե, կապված է այդ բառի հետ, եւ դա ընդունում է որպես այդ տեսակետի ոնցոր ամուր օրինակներից մեկը, սակայն ինչպես արդեն տեսանք, ոչ մի նման բան չկա, աճարանը չէ կարող ընդունել այս ստուգաբանությունը, եւ իսկապես դա իմաստը բոլորովին այլ է եւ այլն։ Կամ ասենք շատ ֆանտաստիկ տեսություններ կան, հատկապես հայ կամ խայ, այսպես ասած, վանկը փորձում են տեսնել բազմաթիվ բառերի կազմում, նույնիսկ ասենք այնպիսի բառերի, որ ասենք սեմական այդ այվ, հայվ, կյանք կամ Եվա եւ այլն, այդ բոլոր բառերի, նաեւ մեր կյանքը կամ կեամը տարանջատում են կ, հայ, խայ կամ այդպիսի միավորների, եւ շատ հաճախ այդ հեղինակները վկայակոչում են աճարանի արմատական բառանը, ընդ որում իրենց ամբողջ ստեղծագործության ընթացքում ամբողջ երկրների դասընթացների կամ ասենք աշխատությունների ամբողջ ցայլ ողջ կտրվածքով նրանք ամբողջությամբ 99%-ով արամարում են
արմատական բառերը եւ առասարակ համատական լեզվաբանությունը, սակայն այդպիսի հատուկ են դեպքում, երբ ինչ որ բան է գտնվել, որ կարելի է վկայակոչել աճարանին, անմիջապես անում են դա եւ ասում են, տեսեք աճարանը, որ ես չեմ ասում, ասեք աճարանը արմատական է, տեսեք, եւ բացում ենք այդտեղ եւ տեսնում ենք, որ այդպիսի բան չկա իհարկե, բացում ենք, տեսնում ենք, որ կյանք է բառի տակ, ասենք այդ նույն այդ մնացորդած բաժնում պարզապես ինչ որ մեկի անընդունելի ստուգաբանությունը հիշատակված է, իբր կյանքը խայի հետ ինչ որ էսպիսի կապ կա եւ այլն եւ այլն։ Մի քիչ երկար անդրադարձա սրան վրա, որովհետեւ իսկապես շատ ցավոտ խնդիր է, իհարկե մենք ունենք շատ բարեխիղճ նորմալ շատ ավեսականներ, սակայն աստիճանաբար այդ կողմնակի խոսքերից ակադեմիական գրականություն շատ թափանցում են էսպիսի բաներ, որոնք ասենք ամենատարակար մեթոդաբանությունը ողնարում են եւ մեզ բոլորիս առաջ է պարզապես իմանալ տարական մեթոդները եւ հասկանալ այսպես ասած ցածը չորի հետ չխառնել եւ այլն։ Հիմա արմատական բառանը ունի շատ մեծ կարեւոր նշանակություն արմատական լեզվաբանության եւ ստուգաբանության համար, ստեյության հիմքերի հիմքն է, սակայն ինչպես տեսանք շատ հաճախ խեղաթյուրվում է պարզապես այն պատճառով, որ ասենք շատ շատերին հայտնի չէ նրա բառահոդվածը կամ ուսվածքը։ Ես ընդամենը 3 պրոթողային աշխատանքի շատակեցի, 2-ը ընթացքում հիշատակին, բայց ժամանակի սրբության պատճառով բավարարի տեսքանով պարզապես ասեմ նաև, որ այս ամենին զուգընթաց պատճառանը նաև այնպիսի կարևոր գործ է արել, որ հիմա ոչ մի կերպ չէր կարող փոխարինվել այլ աշխատանքներով, խոսքը 8 բարբարոյի նկարագրության մասին է, բացի այն, որ ինքը ըստ էության դրել է հայ բարբարության հիմքը, բնականաբար 17 տարի մենք ունենք հսկայական այդ տարի համաձայն կարող ենք ասել բավական զգալի նյութ բարբարանիտական առանցին խնդիրների, սակայն հենց համակարգային ձևով հայ բարբարությունը կարող ենք ասել, որ երկրորդ գլխավոր իսկական գիտական հիմքը նշանավորվում է աճարանի 11 թվականի բարբարության կոթողային գրքով եւ 2 տարի անց դրա ոչ պակաս կոթողային գավառական բառանով։ Բայց այս ամենին զուգահեռ նա նաև առանձին բարբարների ուսումնասիրություններ է արել, 8 բարբար, որոնցից մի քանիսը բացարձակապես այլ նկարագրություններով հայտնի չեն եւ ցեղասպանության հետեւանքով նրանք իսպան վերացել են եւ չլինեին այդ աշխատությունները, ոչինչ չեն ասում։ Դեռ չեմ ասում, որ շատ բարբարներ, որոնց առանձին ուսումնասիրություն չի արել աճարանը, սակայն որոնց տվյալները սիստեմատիկորեն քարտագրված եւ ընդգրկված են արմատականում եւ մյուս կոթողային աշխատանքներում։ Հիմա աճարանից հետո կարող ենք ասել, որ գալիս է նրա աշակերտների փուլը՝ Աղայան, Հարությունյան, Ճավկյան եւ ուրիշներ, եւ հատկապես իհարկե Ճավկյան, որը մեր նոր 20-րդ դարի երկրորդ մասի գլխավորագույն դեմքն է եւ առանց նրա այս կոթողային ուսումնասիրությունների նա ոչ պատրաստ հայանացան արդի վիճակը, հատկապես այն կապույտ հայ լեզվի պատմություն կոթողային աշխատանքը, իսկ մյուսը այն հինգուկ կապույտը նորընծա ստուգաբանական բառանն է, որը դժբախտաբար այդքան էլ լավ չի համադրված, եւ բացի այդ ժողովրդական հիմքը հնարավորություն չունեցավ շատ ավելի կատարելագործելու այդ բառանը։ Հիմա ինչպես տեսնում ենք, աճարանը երկու ինքը իրենից ներկայացնում է մի շատ կարևոր փուլ, նաեւ իրենից ներկայացնում է մի կամուրջ իր ուսուցիչների, այսինքն հյուսմանի ու մեյի փուլը, նաև կապող ուղակ է հաջորդ փուլի, որտեղ արդեն հանդես են գալիս իր աշակերտները, այսինքն աճարանը բազում առումներով մեր հայրենության հենց կոթողային կարևոր դեմք է, որի վաստակը դժվար է իրականացնել։ Հիմա կանդրադառնանք աճարանի մասին հարցերով, այստեղ մի քանի աշխատություններ արդեն կոտարելու հայցյան մեկաշների, ապա պետք է անպայման նկատի ունենք, որ աճարանի այդ կոթողային կորպուսային կարևորագույն աշխատանքները արտացոլում են 40-ականների վիճակը, եւ դրանից հետո հսկայական քանակությամբ նոր նյութ բոլոր ասպարեզներում շատ մեծ քանակությամբ անցել է մի 7 տասնամյակ, 7 կամ 8 տասնամյակ նրա այդ կարևոր աշխատություններից, եւ հիմա այդ նոր նյութի հերևը այնքան շատ է, չթվարկելու բոլոր ասպարեզները, այնքան շատ է, որ հիմա իմ համոզմամբ հայրենագիտության կարևորագույն խնդիրը աճարանական կորպուսների ավանդույթի
վերականգնումն է արդեն նոր մակարդակով այս բոլոր նորությունների աշխարհման եւ հատկապես տեխնոլոգիական նոր հնարավորությունների ուսումը։ Հիմա ասենք համատական լեզվաբանության ուսումնասիրության համար առանձին մի քանի մեթոդաբանական խնդիրների կրկին ցավոք պիտի ասեմ, որ կրկին գործ ունենք շատ տարական մեթոդների հետ, այնպիսների, որոնց երբեմն նույնիսկ կարող ես մտածել, թե ինչ կարիք կա այս մեթոդների մասին խոսելու։ Դրանցից առաջինը այն է, որ շատ հաճախ առավարվում է ներքին ստուգաբանությունը։ Յուրականչուր լեզվական միջոցառման ուսումնասիրություն պետք է անպայման ընդգրկի երկու փուլ, կամ երկու մաս, այսպես ասենք, ուսումնասիրության երկու փուլ՝ ներքին ստուգաբանություն և արտաքին ստուգաբանություն։ Բնականաբար պիտի սկսել ներքին ստուգաբանությունից, այսինքն լեզվական որևէ միավոր անպայման պետք է դիտարկենք նրա մայր հողի մեջ և տեսնենք բոլոր ծիլերը, բոլոր զուգաձևերը հարևան բարբառներում, հարևան խոսվածներում, այնուհետև ասենք մատենագրության պլանը, տեսնենք միջին հայերում ինչ ունենք այդ լեզվական իրողության վերաբերյալ, գրաբարում ինչ ունենք եւ այլն եւ այլն, այսինքն այդ ամբողջը կազմում է տվյալ բառի կամ առասարակ լեզվական միավորի ամբողջ ներքին ընտանիքը, վերցնել, որպասնել մի որևէ լեզվական իրողություն եւ անմիջապես ասենք դրել շումերական կամ ակադական կամ որևէ այլ բառի կողքին եւ դրա այս ամենի վրա հիմնել շատ հեռու գնացող տեսություններ, սա պարզապես նշանակում է մեթոդի մահ, սա ուրիշ անուն դժվար է ասել սրան։ Պիտի անպայման հիշենք, որ ցանկացած լեզվական իրողություն ունի իր նախորդ և հաջորդ էտապները, ունի իր շարունակությունը և ինքը իր հետին հանդիսանում է շարունակություն մեկ այլ ավելի վաղ վիճակի։ Իհարկե կան դեպքեր, երբ որևէ բարբառային, ասենք կամ միջին հայերեն իրողություն, մենք գտնում ենք կրզիացած, մեկուսացած վիճակում, սակայն եթե մենք ուզում ենք ցույց տալ, որ կրզիացած է, պիտի անպայման փորենք ողջ ճակատը եւ տեսնենք, որ իսկապես ոչինչ չկա։ Այդ ամեն ինչը անելուց հետո նոր մենք իրավունք ունենք ասելու՝ լավ, եկեք տեսնենք այն ինչ կա, պատրաստում ինչ կա։ Այսինքն մենք մեր բանջարանում չգտանք ցեղակից բույսեր, կամս արևաների պարտեզներում եւ այլն ոչինչ չգտանք, հիմա ստիպված մի այս մեկուսի միավորը տեսնենք որտեղից է գալիս, փորձենք հարևան կամ ցեղակից փորձերակից լեզուների մեջ կարող ենք արդյոք զուգաձևեր գտնել եւ այլն, ու այս կերպ արդեն այս դեպքում շատ զուշանում ստիպված կլինենք արդեն տեղափոխվել արտաքին պլան, այսինքն փորձել աշխատել արտաքին լեզուների համատեքստում մաթեքստում, սակայն մինչ այդ բացարձակապես մեթոդաբանորեն չի արդարացվում անտեսել այս ամբողջը եւ միանգամից թռչել արտաքինի ողորտը։ Հիմա եւ կարող ենք ասել, որ շատ հաճախ նույնիսկ ամենավաստակաշատ գիտնականները կարող են ոչ մի գիտնական սխալը անսխալ չէ, իհարկե ես ինքս բազմաթիվ այդպիսի օրինակներ ունեմ, որ հիմա ստուգաբանական բառանում որ նայում եմ եւ մտածում եմ, թե ինչ էր ինձ պատահել, որ ես ասենք այդ ստուգաբանությունը այդպես զարգացրի, եւ այսինքն բոլորս ունենք սխալներ, բոլորս ունենք վրիպումներ, սակայն հիմա մենք խոսում ենք ոչ թե մասնավոր սխալների մասին, այլ այնպիսի սխալների, որոնք, ինչպես ասացի, նշանակում են համատեքստային լեզվաբանության ամեն մի հիմքի անտեսում ոտնարում, այսինքն այնպիսի սկզբունքային հարց, որը լրիվ այլ պլան է տեղափոխում ուսումնասիրության խնդիրը։ Հիմա ներքին ստուգաբանության անտեսում։ Երկրորդը, եթե մենք ունենք այլընտրանքային ստուգաբանություններ, այսինքն երկու կամ ավելի հնարավորություններ տվյալ լեզվական իրողությունը բացատրելու համար, եւ եթե նրանցից մեկը ավելի հարազատ է տվյալ հեղինակի թեմատիկային, այդպիսի դեպքերում ասենք շատ հաճախ հեղինակները առաջնորդվում են ոչ թե բանասիրական վերլուծությամբ, այլ հենց իրենց թեմատիկ նախասիրություններով։ Հիմա ես կփորձեմ օրինակներ ներկայացնել եւ ուսում եմ անպայման նախորդ ընդգծել այս անգամանքը, որ ոչ մի միտում չկա որևէ բազմավաստակ հայերենի վաստակը նստեմաստելու, պարզապես բոլորս պետք է հենց այսպիսի տեսարանի օրինակներով փորձենք սովորել հասկանալ, թե որ պահին է եւ ինչպես է կատարվում վրիպումը, երբ ասենք նույնիսկ այսպես ասած ստաժավոր եւ լուրջ լեզվաբանները կարող են ասենք մեթոդից մի փոքր շեղվելու դեպքում մտնել ուրիշային վիճակի մեջ։ Հիմա կփորձեմ մի երկու տիպական օրինակ ներկայացնել,
դերսես Մկրտչյանի սեմական լեզուներ եւ հայերեն գրքից 2005 թվականի որովհետեւ սրանք իսկապես ցուցադրական օրինակներ են հերինակը բարբարային փետալ բառն է դիտակում փետալ որ նշանակում է գասին կամ բրիջ գտնում ենք ուրեմն բարբարային մի բառ փետալ վերցվում է այդ բառը եւ ուղղակիորեն դրվում ակադերեն պետուտ բառի կողին որ նշանակում է մի գործիք չգիտենք էլ կոնկրետ ինչպեսի գործիք է եղել դա հասկանալ է դա այդքան ճրորոշ չի եթե մնացած հատիկ չլինի բայց հիմա տեսնենք թե ինչքանով է դա արդարացված դեռ չխոսելով այն փոքրիկ խնդիրների մասին ասենք պետապ բայց ակադեմիկ պետուտ հիմա մի փոքրիկ խնդիր կա որը չի էլ լուսաբանվում այդ ստուդիոյի համատեքստում ունենք առաջի ձայնավորի հարցը է եւ է այս դեպքում թվում է թե ամեն ինչ նորմալ է չի երկու դեպքում է կա բայց դա բնականաբար սկալ է պիտի չլիներ այդպես այսինքն դեպքեր կան երբ որ մենք ունենք հնչյունի տարածի համակում որը սակայն սխալ է որը չի կարող դիտարկվել որպես օրինաչափ որովհետեւ մենք նախ պիտի սկսենք երկրի ստուդաբանությունից Եվ շատ հեշտորեն տեսնում ենք, որ գրաֆարում մենք ունենք փայտատ բառը, ունենք նաև աղոտակապող փայտահատ, բնականաբար այս երկու ձևերից էլ շատ հեշտ ձևով մենք փայտատի ստանում ենք, փետատ։ Գիտենք, այ երբար բառը դառնում է է, մայր, մեր, փայ, փետ, որովը խտիր էստեղ չկա, այսինքն թափանցիկ զուլար ստուգաբանություն հայերենի հողի վրա, հայերենի բանջարանություն առանց որևէ այլ արտաքին տվյալների դիմելու հստակորեն տեսնում որ ամեն ինչ էստեղ լուծված է հիմա այս ամբողջ ընտանիքը թողել եւ ենթադրել որ այս հայակազմը նորմալ քնիկական եւ հայկական արմատներից հայերի հողի վրա կազմված այս բաղադրությունը փոքր ամբողջ այս հայկական ընտանիքից այս կոնտինուումից գրաֆարից միջև միջին հայերեն ընդդեմից են բազմաթիվ բարբարներ եւ այս ամբողջից ասենք վերցնելով դրում ենք ախտատականի կողքին եւ ընդհանրապես որպես ախտատական բաղադրություն։ Սա ուսում եմ իսկապես շատ ցուցադրական եւ այստեղ արդեն հայտ է որ ոչ թե գործ ունենք ասենք փոքրիկ ուղի հետ այլ պարզապես մեթոդաբանական լուրջ խնդրի հետ գործ ունենք։ Այնուհետեւ յերինակը շատ հաճախ առանց պատճառ չինավորման ներշում է որոշ բառերի բոլորի կողմից ընդունված եւ իսկապես ծեվի եւ գովանդակության պլաներում անթերի ստուգաբանություններ ինչպեսիք են այստեղ ընդամենը երկու նմուշ են ներկայացել արոր բառը որը գրաֆորում արաբր էր իհարկե եւ երեկո եւ մերժելով առանց լուրջինքի մերժելով բնիկ հայկական ընդերոպական ստուգաբանությունները սրանց առաջարկում է կրկին ակադական փոխարոցների նոր մեկություններ Այնինչ ստորև մենք տեսնենք տեսնում ենք ընդերոպական արմատը եւ ցեղագիծ լեզվի տվյալները հունարեն արոտրոն լատիներեն արատրում ուելսերեն արատ եւ այլն եւ այլն հիմա այս բոլորը ենթադրում են արատրո մոտորապես այսպիսի նախաձև ընդերոպական մայր լեզվի որը միանգամայն օրինաչափ կերպով հայերեն տալիս է արաբր Հիմա կարելի է մտածել, որ այսպես հեշտ ներկայացնում ենք եւ ասում ենք առաջ, բայց իրականում այնտեղ տ է, այնտեղ վ է, սակայն բացարձակապես որևէ խնդրի գործ ունեն, որովհետեւ հիմա ինչպես այս դեպքում մենք ունենք արաբր, որը ինչպես ասացի, մտածես կա բարձրագույն է ներկայացնում կարգոթային ներտեսություն, որ բարդությունների հետ է կապված, բայց մեզ հիմա դա չի դարձնում, թե այստեղ հգրեն, թե երկու գրեն, թե այստեղ մի խոսքով դա սպայն կարող չի։ Արմատը մոտավորապես ունի արատրո տեսքը։ Հիմա տեսնում ենք ցեղակի լեզուների տվյալները, որոնք բոլորը արդարացնում են այս վերակազմությունը։ Հիմա մենք մի քիչ առաջ խոսեցինք այն մասին, որ ընդերոպական նախարարի տեն ցանալների միջև ընկնում է։ Ունենք, ասենք, մատեր, բառը, որոշվում է մայր։ Եվ սա հենց հայերեն կունենա մայր։ Հիմա սա ցեղակի ձևերը սանսկրիտում ունենք մատար, քանի որ սկտեսնենք, ասենք այն կարևոր բանը հենց մի քանի ցուցադրություններ հրավիրել, որտեղ անկախ պիտի բախվենք այդ խնդրին։ Շատ լեզուներ հայերենը, հունարենը, լատիներենը այս օրիգինալ ցայնավորումը պահպանում են, բայց հնդիրանական լեզուները EAO բոլոր ցայնավորները դարձվում են A։ Դա այդ լեզուների օրինաչափությունը, անխախտ օրինաչափություն եւ համակարգը եւ հանցը
հիմա այստեղ սանսկրիտը ունի մատա, հունարենը ունի մատեր, հանրեն ունի մատեր եւ այլն, թոխարենը ունի մաչեր, այնտեղ արդեն սեփական առանձնատունը կա, յուրաքանչյուր լեզու իր ձևով է, չէ՞, զարգանում։ Այնտեղ այդ տեղի փոխարեն գտնում են, չէ, բայց պատեր հայերի դեպքում նույնը կա թոխարենին, մնացածներում էլի տ, այսինքն եթե մենք որևէ լեզվի համար ենթադրում ենք կամ գտնում ենք այս ինչ օրինաչափությունը, դա սիստեմատիկ է եւ օրինաչափ, դա մյուս դեպքերում էլ է գործում։ Հիմա տեսանք, ասենք ունարը դախնեն սանսկրիտի մյուս լեզուները տ ունի, չէ՞, բառամիջում, բայց թոխարենն ունի չ, ու սա դիտվում է նաեւ մնացած բոլոր բրատերի դիմաց պրաչեր, պատերի փոխարեն պաչեր եւ այլն, այսինքն սիստեմատիկ այդ կոմպոնսացիա կա հայերենում, բոլոր այս դեպքերում այդ տեն ընկնում է հայերենում, ասենք այս ՊՏԿ շարքը խում շնչեղանում է եւ դառնում է ՊՖԿ մոտավորապես, այնուհետեւ բառասկզբում շնչեղությունը հստակ պահպանվում է, ասենք ՊՆ տալիս է Հ, ՏՆ տալիս է Թ եւ այլն, բայց բառամիջում արդեն ունենք այլ խնդիրներ։ Հիմա ցանալուների միջև սա տալիս է Ս, լեզվով ընկնում է կամ էլ նորից ասել Ե դառնում, հիմա բառամասնի մեջ չեմ չմտնում, մատերը դառնում է մայր, պատերը դառնում է հայր։ Բայց տեսեք ինչ կարևոր բան է այստեղ կատարվում։ Սեռական հոլովում սա ուղղական հոլովի ձևն է, երկար ձայնավորով, միայն ուղղական հոլովի, բայց սեռական հոլովում ունենք պատրոս սեռական հոլովի ձևը, հունարեն, լատիներեն եւ այլն, սա սեռական է, պատրոս։ Այսինքն այս տը հնչում է, որ մենք գիտենք, որ շնչեղացող հայերենի ճունական համակարգի համաձայն շնչեղություն է ձեռբերում, բառասկզբում այս նրանք շնչեղ մաքուր պայթակարական արտացումներ են տալիս, բայց P-ի դեպքում ավելի է խորանում, P-ը դառնում, իսկ ծայրահեղների միջև ընկնում է, բայց այստեղ արդեն ունենք այլ դիրք, այս է կարևորը, տեն արդեն ծայրահեղների միջև չէ, այլ հանդիպում է տրեի տեսքով, ռը ծայրահեղից առաջ, այստեղ այդ շնչեղացումը ֆրը կա տալիս է այսպիսի արտացում, մատրոս, մատրո, ասենք։ Հիմա մի կարևոր խնդիր, որ նույնպես կարմիր թելի տեսքով պիտի անդամ մեզ հետապնդի դասի ընթացքում, կարևորագույն շեշտային խնդիրը հայերենի, ինչպես գիտենք գրաբարում եւ արդի հայերենում շեշտը ընկնում է վերջի բանկի վրա, չէ՞, բայց մինչեւ Մարկոսը նախագրային ժամանակաշրջանում եղել է վերջընթեր, վերջի ձեկով բանկի վրա է շեշտը եղել։ Հիմա մենք ունենք մաթրո երկվանք նախաձևը, եթե բախտավոր լինեինք ու գտնեինք մի 4000 տարվա հայերեն տեքստ, այնտեղ մոր բառը որ կա, սեռական համը մոր չէ, սրա փոխարեն պիտի գտնեինք մաթրո, որտեղ էսպիսի բան երկվանք, որտեղ այն ժամանակ դեռ էս ֆոն չէր եղել։ Հիմա շեշտը ասացին, որ գտնվել է երկրորդ վանկի վրա, չէ՞, վերջից, վերջին վանկի վրա, ուրեմն սա եղել է մաթրո, վերջի վանկը թուն, հետո ունենք այսպես կոչված ապոպով, այսինքն վերջին անշեշտ վանկը հայերեն ընկնում է, մենք մի քանի օրինակներում կտեսնենք, որ սա սիստեմատիկ է, բոլոր դեպքերում այսպես է, ընկնում է եւ ստեղ մնում է մաթր, այս ֆրեմ բառամիջում զարգանում է վրը տեսքով եւ մաթմատիկորեն ստանում ենք այստեղ մաբր։ Հիմա շատ կարևոր է հասկանալ, որ այստեղ ես շփոթեցի պատեր հայեր եւ մայրի մոր շորնակ այստեղ։ Հիմա ինչի է սա կարևոր, որ նախ ցույց է տալիս ինչունական օրենքների դիրքային պայմանավորվածությունը եւ երկրորդ այն, որ այս ինչունական խնդիրները ի հայտ են բերում ձևաբանական խնդիրներ, այսինքն մենք ունեցանք մի աննորմալ հարացույց, որը գրաբարի տեսանկյունից ոչ մի կերպ չի կարող բացատրվել, մենք ունենք ասենք նորմալ տիպեր, չէ՞, հորոման, գործ, գործով, սիրտ, սրտի, ծով, ծովու, արմատը ունենք եւ հետո գալիս է որովիչը եւ այլն, կամ ասենք որոշ դեպքերում, եթե ձայնոթով է վերջանում, ասենք դուստեր, դստեր, այն խցկում արանքը, հասա նորմալ տիպեր են եւ յուրաքանչյուր տիպը ներկայացված է բազմաթիվ բառերով։ Հիմա այս ամբողջ օրինաչափ որոհումների համակարգի կողքին, որոնք բոլորը մտնում են տիպաբանական հասկանալի, գրաֆարի համար հասկանալի մեխանիզմների համատեքստ, որտեղ ունենք գործ, գործ, օր, սիրտ, սրտի եւ այլն, ամեն ինչ նորմալ եւ հասկանալի, բայց դրանց կողքին ունենք մի քանի բառեր, որոնք ասենք հայեր եւ հավր, բացարձակապես անիմաստ մի հարացույց,
ոչ մի կերպ հնարավոր չէ սա հասկանալ եւ բացատրել գրաֆիկի տեսանկյունից, բայց պրոյեկտում ենք սա նախալեզվի համատեքստում եւ հստակ ստանում ենք պատասխանները։ Եվ սա միակ այդպիսի օրինակ չի, մենք կտեսնենք նաեւ այս որ նշանակում է տղամարդ սերական ռոլում առնում մի ավելի աննորմալ հարացույց, որ այդպիսի օրինաչափություն չկա հնչյունական, որ ասենք այս եւ այնտեղ յեն չքանա դրա փոխարեն մեջները դառնա, այնիկ ասենք ոչ թե ինչ-որ բառի մեջ իր ելակետային այլ սերական ռոլի մեջ, կամ քույր բառը, որ սերականում քեր է, բացարձակապես անիմաստություն, բայց այս ամենի չէ, այս բոլորը ամենա շատ գործածական, ամենակարևոր, ամենահին բառերն են, ասենք ինչ-որ սխալագրություններ կամ ասենք բառեր չեն, սրանք լեզվի ապազն են կազմում, այնքան հին է, նույնքան շատ գործածական, նույնքան կարևոր, որ սրանք կարողացել են խույս տալ համաբանություն կոչվող հրեշի մկրատից։ Բոլոր լեզուների զարգացման, փոփոխման ամենակարևոր գործողներից մեկը համաբանությունն է, որ միշտ կա տարբեր լեզվավիճակներում կարող է տարբեր ուժով գործել, երբեմն կարող են մի քանի հոգի փլստալ, մի քանի լեզվական ուժ փլստալ այդ մկրատից, բայց ըստ էության մեծագույն մասը ենթարկվում է այդ մկրատի խուսմանը եւ գազունային օրենքին։ Մենք գիտենք, ասենք, գրաֆարում ունեն բազմաթիվ օրենքներ, բայց դու հայերենում բոլորը իրենց տեղը այդ ի օլիգարխին են սիջել, հիմա բոլորը ենթարկվում այդ մի մոնոպոլիստական դիպլոմ։ Մի քանի համարձակ մնացություններ ունենք, ասենք օչ օլոգում, վա օլոգում եւ այլն, բայց նրանք որոշակի իմաստային դաշտերի ներսում մի փոքրիկ խմբեր են, իսկ ամբողջը ենթարկվել է այս համաբանական ազդեցությանը։ Հիմա հայր, հոր, մայր, մոր, սրանք այդ համարձակ եւ անկախ օրինակներ են, որոնք ոչ միայն գրաֆարի տեսանկյունից են աննորմալ, այսպես ասենք, որտեղ գրաֆարի մեխանիզմները չի կարողանում բացատրել դրանք, ընդդերուբականից մաթեմատիկորեն բացատրում են դրանք առաջ ախորժության գրաֆարում նորմալ չեն, այնուհետև դրանց ամբողջ շրջապատը ավելի է գնում դեպի մերձեցում, միա տարրություն, սակայն այս օրինակները եւ կնոջ օրվա եւ այլ մի քանի բաներ, որ կամ գրաֆարից կամ հետագա զարգացման փուլերից գալիս են եւ այսպես շարունակում են գոյատևել։ Հիմա այս ամենի չէ մեթոդաբարը շատ կարեւոր է, պիտի այսպես թե այնպես մենք խոսենք այս մասին, սակայն այս համատեստի բերումով դիտարկեցինք այս առօր բառը լավ հասկանալու համար, տեսնում ենք, որ սերական ռոլում պատրո դառնում է հավը, վերջի բանվերդում է, մատրով դառնում է մավը, եւ այս նույն հնչյունական օրենքը, որ պարամիջում դրը դառնում է վերը եւ դուրը, հստակ ձևով արկա են նաեւ այստեղ արադրու դառնում է արա, այսինքն ունենք իրարից անկախ օրինակներ, որոնք միմյանց փոխլրացնում են եւ համատեղ ներկայացնում են ի անդերթետի հնչյունական օրենքը։ Հարավում, որ ինչպես ասացի, այստեղ գործ ունեն նույն բառի, նույն հարացույցի համատեքստի հետ, եւ այնտեղ ունեն երկու օրենք՝ տն ցանրի միջև ընկնում է, բայց տն դերուսուն տն, իսկ բառաստուգի կն դառնում է հ։ Հիմա մենք կտեսնենք օրինակներ, որոնք նույնիսկ այս զուգային ձևով, հենց նույնիսկ մի բառի մեջ երկուսը իրար հետ այդպեսի զուգահեռ ամերկետի օրինակներով, որոնք ցույց են տալիս, որ պատական համացումների մասին խոսք դեռ չի կարող։ Պաստորին տեսանք, որ առօր բառը նաև երեկոն հիմա ժամանակ չկորցնելու համար պարզապես տեսնենք զուգազևերը եւ ասենք առաջ հատկապես առօր արադրոն արաբը բացարձակապես ոչ մի խնդիր հնչյունական կամ արմատի տեսքի վերաբերյալ կամ իմաստի չկա։ Հետևաբար հենց սկզբից արդեն առանց ընդելու մանրամասների մեջ թե տակարդական ձևը, թե ըստ էության այդ ձևը ավելի շատ խնդիրներ է հարցում, բայց ամենակարևորը մյուս մեթոդաբանական ելակետային խնդիրն է, ինչ հիմք ունենք մենք այլընտրանքային ստուգաբանություն առաջարկելու։ Եթե կա որևէ խնդիր, եթե ցույց են տալիս, որ ավանդական ստուգաբանություն ունի լուրջ խնդիր, մենք դա հիմնավորում ենք եւ ապա ստանում ենք, այսպես ասած, իրավունք հաջորդ փուլին ասելու եւ նոր ստուգաբանություն առաջարկելու։ Եթե գործ ենք ունենում որոշակի անհարթություն ունեցող ստուգաբանության հետ, կարող ենք իհարկե տակտով ասել, որ ստուգաբանությունը միշտ չէ, նշանակապես չեն երկում, սակայն
քանի որ խնդիրներ կան այլ հնարավորություն ստուգաբացում եւ այլ եւ այլ բայց այդպեսի զուշահարություն չի արվում այստեղ եւ հատկապես կարեւորը որ հենց հստակ տեսնում են որ հենց ելակետը սխալ է այսինքն ունենք անտիգենի ստուգաբանություն եւ ոչ մի հիմք չունենք այն ներժելու եւ այն մեկություն առաջացնելու հիմա մենք քիչ անց խոսենք այն մասին որ ունենք լուրջ հիմքեր համոզված լինելու որ հայերենը հնդեվրոպական ծագում ունի իսկապես եւ այս բոլոր իմանությունները չեն կարող պատահականության արդյունք լինել եւ այս կանխադրույթը առայժմ դեռ կանխադրույթ վիճակում չնայած արդեն բավական շատ հենք տեսա բայց ամենայն դեպս այս ամենը մեր մտապահելով մեր գիտակցության մեջ հիմա դիտարկենք թե ինչ տեսություններ կան այլ ընտրանկային հայոց լեզվի ծագման բոլորս հայտի են հայերենը շումերենի հետ նույնաստող կամ էթրուսկերենի պասկերենի եւ այլ լեզվերի հետ կապող տեսությունները որոնք որոնց դեպքում հիմնականում գործ ունենք մեկուսացած կամ բացուսնասիրված կամ այնպիսի լեզուներ հետ որոնց հերացական հարաբերությունը պարզ չէ հիմա պասկերենը անկասկած եվրոպայի նախահնդեվրոպական լեզուների մի մնացորդ է մեկուսացած լեզու աշխարհում առասարակ ըստ էության չկա եւ չի եղել մեկուսացած լեզու պարզապես եթե այդ լեզվի ցեղակցական բոլոր վիճակները ուծացել են հնդեվրոպացի եվրոպական այդ հերագիտակ դե մենք գիտենք որ կելտական իտալիան որից ասենք լատիննա եւ ռոմանական լեզուներ զարգացել գերմանական եւ այլ հնդեվրոպական լեզուներ ներխուժել են եվրոպա որոշակի փուլում եւ ուծացել են ամբողջ ամբողջ արևմտյան եվրոպայի նախաբնիկ լեզվաշխարհը եւ այդ ամբողջ ուծացումից սպրդած մի հազվագյուտ մնացորդ է պասկերենը սակայն դա չի նշանակում որ լեզուն տեզերքից է ընկել դա անպայման ունեցել է ցեղակից լեզուներ հնագիտական մշակույթները եվրոպայի տարածքում կան շատ եւ ավելի հին են քան այս ներխուժած եվրոպական լեզուների մշակույթները կովկասյան լեզուների հետ կապ ունի կա գիտական պասկերենի կա նաեւ այդ տեսակետը դա բայց դա նույնպես շատ լուրջ շինավորում չունի այս պահին ասենք կարող ենք ամրագրել առայժմ որ պասկերի ցեղասական որևէ հինգ ամուր բոլորի կողմից ընդունված այդպիսի ոչ մի տեսություն չկա հիմա կարևորը այն է որ գիտակցենք որ պասկերինը հիմա մենք համարում ենք մեկուսացած լեզու բայց դա այդպեսին չի եղել միշտ հիմա մեր մեղքն է որ չենք գտնում որևէ այն լեզու կամ առասարակ մեր մոնորակի արդի վիճակը նաև պատասխանատու այդ քննի համար պասկերինը լուսնի սպիչին ընկալ չներ, ունեցել է ցեղակից լեզուներ, ունեցել է իր նախնին և իր շարնացունը դեի, ինչ է հիմա կա իհարկե պասկերին է, սակայն մեզ համար այս պահին դա մենք ուսացած է, որպես այդպիսին է դիտարկվում, որովհետև չունենք մնացած բոլոր հետքերը այդ լեզվի. Հիմա եթե մենք ուզում ենք շումերերենը, որ նույնպես մենք ուսացած է համարվում, չնայած տեսակետներ կան, որ դրավիդյան և ընտանիքի և այլ ամենի հետ կարելի է կապել, դեռ էլի խախուտ հողի վրա ենք այլ այդտեղ բայց եթե մենք ուզում ենք այդ լեզուները կապել հայերենի հետ եւ ընդ որում ոչ թե պարզապես առողջությունների մակարդակում այլ ինչպես ասենք վերջերս դուք տեսած Արմեն Դավթյանի ցանակշիր աշխատությունը հայերենի եւ շումերենի նույնացման այդ փորձը հստակորեն այստեղ խնդիրը դրված ցույց տալու որ ոչ թե առողջությունների մասին է խոսքը այլ հայերենը եւ շումերենը նույն լեզուներ իրենց ներկայացնում։ Այսինքն, որպեսզի մենք կարողանանք խոսել երկու լեզվավիճակի ցեղակցական կամ ցեղակցական ընդհանրության կամ առավելևս ընդհանրության նույնության մասին, պիտի երկու փոշորակույն խնդիր լուծենք։ Նախ պիտի ցույց տանք այդ երկու լեզուների բառականձերը, այսինքն ամենակարևոր, ամենահին, ամենաքիչ փոխվող պահպանողական բառերի ամբողջ կորպուսը, այս մայր երկիր աստղային բազել քայլեր եւ այլն եւ այլն ամենահիմնական ապացույցը որը մշակութային ինչ-որ սպეციფიկ խնդիրների հետ կապ չունի կամ ասենք էնդեմիկ բուսական կամ կենտրոնական միավորների հետ գործում է ամենատարարական ամենահին ամենակարևոր պարամետրն է ընդգրկում եւ այլ ավելի կարևոր է բնականաբար քերականական ապացույցը այսինքն հոլովական վերջարություններ խոնարհման դիմային վերջարություններ դերանուններ եւ այլն։ Հիմա եթե մենք ուզում ենք ապացուցել, ասենք հայերենի եւ շումերենի ընդհանրությունը, ուրեմն պետք է նախ հիշենք, որ շումերենը սկսել է գրավել
5000 տարի առաջ, այսինքն Քրիստոսից 3000 տարի առաջ, հայերենը ընդամենը 5-րդ դարում Մաշտոցի փուլից, եւ եթե պրոյեկտենք եւ փորձենք հասկանալ թե ինչ մոտավորապես տեսքի դիմեր հայերենը շումերենի հետ 3-րդ հազարամյակում Քրիստոսից առաջ դնելու այդ համատեքստում, եւ դրանից էլ պիտի ասենք մի քանի չիդը 1-2-3000 տարի հետ գնանք, որ ասենք փորձեն մի գալ հաստեմ մի նախավիճակի, որից ածանցի այդ երկուսը։ Այսինքն այս ամբողջ կոնտինուումը պիտի դիտարկենք եւ այդտեղ պիտի փորձենք տեղադրել հայերենի հնդեվրոպական ցարգման մեր բոլոր գիտելիքները։ Այսինքն պիտի հայերենը փորձենք պրոյեկտել ժամանակագրական այդ հենքի վրա եւ տեսնենք թե հնարավոր է որևէ համացում շումերականի հետ թե չէ։ Եվ նույնիսկ ազեն աշխով, ասենք վերցնում ենք բնողական համակարգը շումերականի կամ խոնարհական համակարգը եւ տեսնում ենք, որ բացարձակապես ոչ մի նմանություն չկա։ Ասենք մենք գործական բլոգում ունենք B, գործականի միջև V դարում, եթե դիտեք չէ, ասենք հայր, գործական հարմ, գործ, գործով, եթե ցանկավոր է, B-ն դառնում է V։ Եվ առանց որևէ հասկացի դա գալիս է հիդրոֆական B-ի ձևույթից, որը շնորհակալ է գործականի մասին։ Սանսկրիտում այստեղից ունենք B-ի, հենց այդպես ունենում ունենք F-ի, որով դեպքում, երբ որ B-ը շնչել ձայներ, ունենում այստեղ դառնում է F-ը։ Մենք տեսնենք ասենք B-ը, դհարամի սանսկրիտում, բայց ունենում F-ը։ Հիմա բացարձակապես կասկածից դուրս է այն հանգամանքը, որ հնդրոպական նախարարություն կար է գործական հրոդի վերջանությունը, B-ի տեսքով, և դրանից մենք ունենք այլ F-ը, ձայնավորի աջորդում դեպքում F-ը։ Սա և մնացած այսպիսի ձևույթները խոնովական կամ խոնարհման համակարգների պիտի անպայման համընկնեին շումերականի հետ, բայց այդպիսի համընկնի չկա։ Եթե կան բառապաշարային ընդհանրություններ, մենք կարող ենք ասենք շատ ավելի համեստ եզրակացումների հանգել, օրինակ չի բացառվում, որ ասենք եղած են հայ շումերական ոչ ուղղակի կամ ենթադրենք որևէ գիտնական նպատակի դնում ապացուցելու, որ եղել է կոնտակտը եղել ուղղակի։ Այս պահին ենթադրենք դա ընդունում ենք, բայց դա բոլոր դեպքերում ունենք կոնտակտ, այսինքն եթե մենք ունենք անակ բառը, որ ասենք ամբողջ միջագետքի լեզվաշխարհում կա, այդ բառը ունենք նաև խորհրդանշում, ունենք հայերենում, պետք է լուրջ ուսումնասիրություն կատարել եւ ցույց տալ, որ ասենք հայերենը վերցրած է ոչ թե խորհրդանից կամ ոչ թե ուրարտերենից կամ սեմական որևէ լեզվից, այլ հենց շումերենից։ Այդպիսի ծաղկշիռ բացասական լուրջ ուսումնասիրությունը այն չէ, որը ժամանակագրական այս ամբողջ հենքը պահպանելով կարողանան այս հարցերը լուծել։ Եվ գրկնում եմ, այստեղ դեռ մենք խոսում ենք ընդհանրապես բառապաշարի մասին, բայց նույնիսկ եթե կարողանան գտնել 400-500 բառ, հատկապես եթե դրանց մեջ կար մշակութային բառեր, դուսերի կենտանի անվանումներ եւ այլն, նույնիսկ այս դեպքում եթե ընդունենք այս ամենը, երկու հանգամանք, նախ դեռ խնդիր է մենք արդյոք գործ ունենք ուղիղ համակցության հետ, թե չէ, եւ երկրորդը, եթե այս բառապաշարը գտնում ենք, դա բացարձակապես չի նշանակի ցեղական ընդհանրություն։ Ինչպես արդեն ասացինք, հայերենում կան հազարից ավելի իրանական արմատներ, բայց կասկածից դուրս է, որ հայերենը իրանական լեզու չէ, եւ ավելի մեծ քշիր ունեցող բառագանց ունեն, բնիկ հայկական հնդեվրոպական ցակման ելքերականական մտածի մասին նորից չասեմ, բացարձակապես ամբողջը հենց բնիկ հայկական հնդեվրոպական է։ Բառակազմական որոշ բաներ, ասենք ածանցներ կան կամ իրանականից փոխառված, բայց քերականությունը ամբողջովին բնիկ հայկական է, եւ սա շատ կարեւոր է։ Հիմա մի շատ տարածված հատի մասին եմ խոսում եւ անցնենք առաջ։ Շատ հաճախ նույնիսկ այնպիսի հեղինակներ անձամբ խոսել եմ այնպիսի հեղինակների հետ, որոնք նույնիսկ ուտված են գրել բնիկ թե փոխարար բառեր այդ դիլեմայի վերաբերյալ, ինչ վերնագրում են այդ դիլեմայի մեջտեղում, եւ այս հեղինակների հետ զրուցելիս պարզվում է մի շատ հետաքրքիր հանգամանք։ Դրանք ասենք հերթական անգամ բողոքում են աճարանից, ասելով թե այս աճարանն էլ մի բան չէ, մեր եղաճղացը նվեր տվեց պարսիկներին կամ բոլորին, ասում է, ասենք այսքան հնդեվրոպական բառ ունեն, ուշադրություն, հնդեվրոպական բառ, այսքան պարսկական բառ, այսքան սեմական, այսքան կովկասյան եւ այլն եւ այլն, ու մի զգալի թիվ էլ անհայտ ցարգման, ու ասում է, բա հայկական բառը չունեն, ուրեն հայկական բառերը,
Սա իհարկե շատ բարձրակ հարցադրում է եւ այստեղ նշանակում է որ պարզապես ելակետը հայտնի չէ դեռ հենակին։ Իսկ ելակետը այն է, որ հնդերոպական ցագման բառ նշանակում է բնիկ հնդկական բառ։ Եվ այստեղ էլի զավեշտի հասնող մի բան կա Սավոքսրտի, որ եթե ասենք հաճախ ասում ես հայերի բնիկ պարամետրը հնդերոպական ցագում ունի, մարդաս թվում է թե խոսում ես ասենք եվրոպական ինչ-որ արժեքների դուք տանու մասին, նույնիսկ ասենք գենդերային համատեքստ դերելի հարցը, ու ասում են կարող է ասենք հիմա էլ մաքսային ինչ-որ ելևէջներ դնել դեր։ Սա իհարկե ծաղելի է, մենք չգիտենք հնդերոպական նախալեզվի կրողները իրենց ինչ են անվանել։ Մենք պարզապես պայմանավորվում ասում ենք հնդերոպացիներ, հնդերոպական նախալեզու, դրանք մեր ընդհանուր նախնիներն են, մեր հնդիկների գույների հետ լեզուների մասին ենք խոսում։ Այդ բոլոր լեզուների կրողները մի ժամանակ խոսել են մեկ լեզվով, չի եղել, ասենք 5-6000 տարուց ավելի հին ժամանակներում ընթացքում գոյություն չի ունեցել հայերենը, սանսկրիտը, հունարենը, սլավոնականը կամ մյուս լեզուները, դրանց փոխարեն եղել է բնականաբար մի մայր լեզու, մայր նախալեզու։ Իհարկե դրա կողքին եղել են այլ նախալեզուներ, քարսպիլականը, որ կապ չունի մեզ հետ, վրացերեն, սվաներեն եւ այլն, թյուրքականը, լրիվ ուրիշ ընտանիքեր, դրավիդյանը Հնդկաստանի տարածքում, Աֆրիկայում, Ավստրալիայում լրիվ առանձին լեզվաընտանիքեր, Ամերիկայում նույնպես։ Այսինքն այս ամբողջ համատեքստում մենք ունենք մեր կոնկրետ ընտանիքը, հնդեվրոպական, որը կարող է ավելի խորքային կապերի մեջ շղացնել մյուսների հետ, լսած կլինեք ասենք նոստալգիկ, այսպես կոչված տեսության մասին, որի համատեքստում փորձում ենք վերակազմել տատ, այսպես ասած մակրո լեզվաընտանիք։ Այստեղ ավելի խախուտ հողի վրա ենք, որովհետև ժամանակային ընթացքը շատ մեծ է եւ ապացուցողական արդյունքը շատ գնալով թուլանում է։ Հա, մի այդպիսի կոնսենսուս դժվար է ասել, որ կա, նույնիսկ ըմբռնումները շատ տարբեր են, բազմաթիվ աշխատանքներ կան եւ ամենահայտի դեպքերը ասենք Դոլգոպոլսկի, Դիբո, Շեբրոշկին, Ստարոստին եւ գիտական հիմքերը դեպել են Սվիդիչի կողմից, 60-ական թվականներից, եւ որպես ելակետ ընդունում են տարբեր հանրություններ, օրինակ Սվիդիչը ենթադրում են 6 լեզվաընտանիք, չէ՞, հնդերոպական, սեմակամյան, դրավիդյան, քարթուլական, ուրեն եւ այլն։ Բայց հիմա արդեն բազմաթիվ այլ ընտանիքներ մեջտեղ գալիս եւ ավելի համարձակ քրիշներ, ասենք կա կովկասյան, սին-տիբետական, այսինքն չինա-տիբետական ընտանիքը եւ նույնիսկ մի լեզվախում Ամերիկայում նադեն է։ Հիմա միարժեք չէ վերաբերմունքը գիտնականների սրանց նկատմամբ, իմ սուբյեկտիվ տպավորությամբ ժողովական վերաբերմունքը մի քիչ ավելի շատ է։ Նա մենք չենք կարող ասել, որ դա համընդհանուր ընդունելության է արժանացել։ Եվ դրա պատճառը արդեն ասացի, մենք ամուր փող չունենք մեր ոգիների տակ։ Որովհետև նույնիսկ ասենք այս 6000 տարվա ընթացքում, նույնիսկ այս երկու ընտանիքների վերաբերյալ, որ ասենք սեմակամյանի մասին է խոսքը, աֆրիկական եւ հնդերոպականի, մենք բարտավոր ենք այս երկուսի դեպքում, որովհետև այս դեպքերում ունենք մի 3-4-5000 տարվա գրավոր մշակույթներ ունեցող լեզուներ։ Այսինքն այս խոշոր քրիչքը ահագին մեղվում է այստեղ, չէ՞, որտեղ եթե մենք ուզում ենք նախալեզու վերակազմենք, նախ մայր լեզու պիտի վերակազմենք, այս ներկայից դեպի հինը գնանք, մի 6-7000 տարվա քրիչքի մասին է խոսքը։ Շատ բարդ է ամենը, բայց եթե մենք ունենք այդ ճյուղերից գոնե ասենք մի 7-8-ը, որ գրավոր մշակույթ ունի, հին դրանից մի քանիսը նույնիսկ 3-5-4000 տարվա, այդ դեպքում արդեն այս քրիչկայությունը շատ մեղվում է եւ հնարավոր է ասենք վերականգնել, բայց այնտեղից են կոմ արդեն սկսում են շատ լուրջ դժվարությունները, չեմ ասում որ թվեցի բազմաթիվ ընտանիքներ, որոնց դեպքում բացարձակապես չունեն գրավոր լեզու։ Հիմա այդ դեպքում ուրեմն մի 5-6000 տարվա այս քրիչկը պիտի արվի, որ արդեն խետության նմանի բան է, եւ դրանից են կոմ չեմ ասում որ արդեն գնում են լրիվ ավազ, հող, բշուշ, խավար, այդպիսի ասպարեզներ։ Այսինքն ըստ էության իհարկե աննար եւ հուսալ չպետք է համարել դոստատի լեզվաբանության ճակատագիրը կամ հեռանկարները, բնականաբար, սակայն շատ գիտնականներ մտածում են, որ դեռ ժամանակը չէ դոստատիկի, դեռ պետք է փորձել գոնե հավաստի կերպով բոլոր ընտանիքները վերակազմենք եւ հետո նոր ասենք փորձենք։ Հիմա դի մոտեցման խնդիրը այստեղ արդեն շատ քշերվեց, եթե խորանանք, հարց կարի դա, հա։ Այդ որտեղ բացակայում է լեզվականի
հոմոսապիենսի տեսակ, ասենք, քանի որ հոմոսապիենսի կանգի այն մասը, որը պատասխանատու է լեզվի զարգացման համար, արդեն արկա է։ Մարդաբանության հենտավյալները, մանավան որ սպիտակը ռասան, մարդաբանական տեսակը, գոնը այդ առումով պետք է ինչ-որ լեզվական ընդհանրություն ունենար, ինքնըստինքյան պիտի հիմք ընդունել հենց դա որպես ստրատեգի հիմք, գոնը։ Որտե Սինանդրոպից սկսած արդեն լեզվի կենտրոնը բավականին զարգացած է այդ կենտանու մարդ նախամարդու մոտ։ Դե դա ընդհանրապես մեզ ասում է, որ ասենք կարող են ընդունել, որ մի տեղ է լեզվին առաջացել, բայց ուրիշ գիտնականները կարող են ասում են, որ պարտադիր չէ մոնոգենեզ ենթադրել, կարող է նաև պոլիգենեզի մասին խոսել, բայց բոլոր դեպքերում մի բան է ենթադրել, որ այդ ընտանիքները ի վերջո կարող են մեկ ընդհանուր նախնուց գալ, մի այլ բան է դա հստակ գիտության տեսքով ներկայացնելը։ Այսինքն նոստատիկ լեզվաբանության նկատմամբ ժողովական վերաբերմունք ունեցող գիտնականները ոչ թե ասում են, որ մենք պիտի լեզվաընտանիքներով բավարարենք ու դրանից ենք ու ամեն ինչ հուսահատ է, այլ պարզապես մենք չունենք բավարար մեթոդներ այս պահին այդքան ժամանակի փորձ գնալու և ապացուցական արժեք տալու նոստատիկ տեսությանը։ Միայն դրա մասին է պատիվը, այսինքն հեռանկար պիտի որ լինի, չեն կարող այդ վիճակում թողնել, սակայն պիտի հասկանանք, որ շատ մեծ է վարկածայնության բաղադրիչը նոստատիկ լեզվաբանության ասպարեզում։ Լավ, հիմա Պաստորին կարևոր եզրակացությունը այս փուլում այն է, որ յուրականչուր լեզու պետք է դիտարկենք իր նախնի և հաջորդ վիճակների համատեքստում մի ընդհանուր կոնտինուումի մեջ, և եթե հատկապես ուզում ենք համատել որևէ մի լեզվի հետ, որի հնդեվրոպական բնույթը կամ հայտնի չէ, կամ ապացուցված չէ, կամ առավել ևս, որ նույնիսկ հիմնականում ես դեպքում պարզ է, որ այդ լեզուները հնդեվրոպական չեն, և բնականաբար խոշորագույն մեթոդաբանական հակասություն է, որ առաջանում է այստեղ այդ կոնտինուումը ցույց տալու խնդիրն է, և առհասարակ գրեթե բոլոր տվյալ տեսությունների հեղինակները բացարձակապես գործ չեն ունենում հնդեվրոպական համատեքստի հետ, և ըստ էության լրելյային կամ մի քանի ասենք անորոշ դատողություններով մի կողմ են դնում այդ ամբողջ աշխարհը և ներկայացնում այլընտրանքային տեսությունները։ Սակայն այդպիսի բան անելու իրավունք ունի միայն նա, որ մի քանի տասնամյակ մանրագիտ ուսումնասիրել է հնդեվրոպականությունը և ծանրակշիռ աշխատություն է մեզ մակուցում ցույց տալով, հիմնավորելով այդ տեսության փուչ լինելը, և դրանից հետո այդ գործը անելուց հետո նոր կարելի է փորձել մտածել, լավ, հնդեվրոպականը վերցեցինք, բայց հիմա ինչ մտածելու, եկեք փորձենք հայ շինարական տարբերակը։ Իսկ այս փուլում բացարձակապես հնարավոր չէ և չի արդարանում այդպիսի փորձը, դեն գցել ամբողջ հնդեվրոպական աստառը առանց դրա մասին նույնիսկ տարական գիտելիքի ունենալու և առաջարկել այլընտրանքային շատ, այսպես ասեմ, մեծ ռիսկի հետ կապված տեսություններ։ Լավ, ինչ ենք համոզված, որ հայերենը հնդեվրոպական լեզու է, մի քանի օրինակներ տեսան, այստեղ արդեն դիտարկենք բառաշարքեր, անուն նշանակող բառը, անուն բարբառներում անմ, արևելյան եզրա բարբառներում անմ տեսքով, տեսնում ենք հունարեն օնոմա, լատիներ նոմեն, սանսկրիտում նաման, կրկին բախվում ենք իմ ասած այն օրինաչափության հետ, իշմել չէ, լեզուների մի հիմնական մասը ձայնավորները օրիգինալ տեսքով պահպանում է, բայց հնդիրանականում ե, ա, օ բոլոր այդ հիմնական ձայնավորները դառնում են ա, հիմա տեսնում ենք նոմեն, բայց նաման, չէ, նորից հնդիրանականը ցուցաբերում է իր առանձնատունը։ Եվ պիտի անպայման ընդգծեմ նաև մի այլ տարական բան, որ յուրաքանչյուր լեզվական իրողություն կարող է համապատասխանել մյուս միավորի, համապատասխան միավորի հետ, եթե երկրորդ համապատասխանություն կա ձևի և բովանդակության։ Նորից մի տարական բան օգնում է, թե պիտի չասեինք, բայց հարցի և շատ այլ օրինակներով մենք տեսնում, որ այս տարական սկզբունքը շատ հաճախ հանդեսվում է։ Հիմա աստղի դեպքում տեսնում ենք կրկին լիակատար համապատասխանություն, ընդ որում այստեղ, ինչպես նախորդի դեպքում, մենք տեսնում ենք, որ բոլոր ձևերը գրեթե սկսվում են բաղաձայնով, միայն հայերենը և հունարենը ձայնավորով։ Սա այսպես կոչված պրոթետիկ ձայնավորն է, պետք չի մանրամասնությունների մեջ մտնենք, սակայն պարզապես դիտարկենք, որ
onoma եւ անուն, բայց մյուսները սկսում են նեյով, նոմեն։ Հիմա մյուսում նույնպես ունեն, այսինքն այնպես չի, որ մենք ասում ենք լավ, ասենք հայերենում էստեղ ա ունենք, հունարենում էլ ունենք, բայց մյուս դեպքում հայերենում կա, հունարենում չկա, կամ մյուս դեպքում հակառակը, կամ մյուս դեպքում լատիներն ունի ձայնավոր, հայերենը հունարենի չունի, այսպեսի բան չկա։ Եթե մենք ունենք այդ այսպես կոչված պրոթետիկ ձայնավորի իրողությունը, ապա հստակ համապատասխանությունը կա հայերենում, հունարենում եւ ֆրուգերենում, բայց ֆրուգերենի լեզվանյութը մեզ շատ հավասար է հայտնի։ Մի խոսքով, այսպեսի ամեն քայլափոխին մենք տեսնում ենք օրինաշարություններ, որոնք շարունակում են պահպանվել եւ դրսեւորվել նաեւ այլ օրինակների դեպքում։ Հիմա դուր բառը ակնհայտ է, այսպեսի օրինաշարությունների ցանցեր չեն կարող պատահականության հետեւանք լինել։ Մենք տեսանք, որ այդ բրի դեպքում ունենք հունարենում ցանկացրքում չէ, շնչեղությունը պահպանվում է, բայց սա հունարենի առանձնատունն է, բայց ցանը ընկնում է, դհն դառնում է ֆհ, այսպես ասած։ Հիմա նույնք է դհն դառնում է ֆ հունարենում, տեսնում եք դուր բառը, բայց հունարենում ծուրա, չէ՞, որ տհ էլի շնչեղությունը փոխած է նույն ակամնային բաղձայինն է, սակայն ցանը կորցրած։ Այսինքն տեսնում ենք, որ հենց միայն հայերենի մասին չէ խոսքը, որ լեզվի հաստական նյութը սկսում են դիտարկել, տեսնում են, որ այս օրենքը, որ կար, այս հնչյունի վերաբերյալ, այսինչ բառա դիրքում, մի ուրիշ բառի դեպքում էլի պահպանվում է, էլի նույնը կա։ Հետևաբար ասենք պետք է անընդհատ կրկնենք եւ հիշենք սիստեմատիկ օրինաչափ հնչյունակողությունների հետ գործում ենք, այսինքն կամայականության սկզբունքը այստեղ չկա։ Իհարկե առաջ ընդելով պիտի ասեմ, որ բնականաբար ամեն մի նորմալ գիտության նման համատեղ լեզվաբանությունը նույնպես ունի իր համակարգությունը, իր լիմիտները եւ շատ լավ դիտակցում է դա։ Այսինքն մենք ունենք մի շատ ուժեղ 5 կորիզ բառամթերք, հնդերոպական անվիճելի կերպով վերականգնվող եւ ունենք քերականական ատաց, բայց դրանց կողքին բնականաբար կան շատ այլ արմատներ, որոնց ցեղասական խնդիրները, ստուգաբանական խնդիրները դեռ ինչ-որ դժվարություններ առաջ են կանգնում, պիտի ուսումնասիրվեն եւ այլն եւ այլն։ Այսինքն կան լուծված եւ չլուծված խնդիրներ եւ դարանքում իհարկե կան բարդացային հարցեր։ Հիմա դուստեր, դու հիտար, դու գաղտեր, լիտվերեն դուկտե, ռուսերեն դոչ, պարսկերեն դոկտար եւ այլն, բացարձակապես հնարավոր չի մտածել, որ այստեղ գործում ենք պատահական համընկերների հետ։ Եվ պիտի անպայման նկատի ունենք, որ ոչ թե այս 5-6 բառաշարքը ունենք, այլ ունենք այսպիսի համապատասխանությունների մի 6-7-800 միավորից բաղկացած հսկայական կորպուս։ Նույնիսկ չալարեմ կրկնեմ, դեռ քերականական համակարգի ամբողջ տպավորիչ ատազը նույնիսկ առայժմ կորպուսած։ Հիմա տեսնում ենք, որ կին բարի դեպքում ցեղագիստերը ունեն Գ, բայց հայերենը ունի Կ։ Նույնիսկ այդ հիշում եք, չէ՞, Դ, Տ տեղաշարժում, Դ, Դ, Գ ձայնները մեզ մոտ օրինաչափորը տեղաշարժումը դառնում ՊՏԿ, հայկական եւ գերմանական ճյուղերում։ Այս մնացածներում մնում են այդպես։ Հիմա հետեւաբար այդ Գ մյուսների Գ-ի դիմաց մենք հայերենում ունենք Կ-ին։ Նույնը հաջորդ բառի դեպքում Կով, սանսկրիտում ունենք Գավ, չէ՞, պարսկերենում նույնպես ունենք Գավ, որը նշանակում է Կով։ Նորից այն օրենքը, որ ձայնավորները հնդիրանականում դառնում են Ա, Է, Ա, Օ ձայնավորները դառնում են Ա։ Մեզ մոտ ունենք Կով օրիգինալ ձայնավորով, բայց իրենց որ դարձել են Գավ, եւ Գ, Կ ձայնազրկումն է արկա եւ ձայնավորի փոփոխությունը սանսկրիտում։ Ուրեմն Կին եւ Գնա կամ Գինա, Ջունը եւ այլն, եւ Կով, Գավ։ Եվ բոլորը կարող ենք հիշել այստեղ Գավազան բառը, որը իրանական փոխառությունը նույն արմատից։ Գավազան նշանակում է Կով, Քշող։ Այստեղ նորից ունենք այդպիսի բնիկ եւ փոխարյալ բառեր նույն արմատից, ընդերոպական այդ Գովուս արմատը, որ կարող ենք այսպես վերականգնել։ Սա այնու տվել է Կով, բայց հնդիրանականում տվել է Տավ, արդեն են ասացի իրական մեխանիզմի մասին, եւ Կովը փաստորեն այդ արմատի բնիկ հայկական արտացոլուն է, ժառանգված, ուղղակիցորեն ժառանգվել է ընդերոպական մայրլեզվից, իսկ Գավ բաղադրիչը նույն արմատի իրանական ձևի պահածոյացման հետևանքով։ Եվ Սիրտ, Սերցե, լիտվերեն Շիրդիս եւ այլն, այս դեպքում ունենք մանասած հնչյուն, որը հայերենի եւ իշական լեզվի մանանում է, բայց մյուսներում ոչ։ Դա ասենք առաջ, հիմա արդեն խոսենք այդ բառային համապատասխանությունների,
հնչյունական հենքի մասին։ Այսինքն արդեն քանից էս խոսեցինք, որ հնչյունական օրենքը պիտի լինի համակարգ օրինաչափ, չէ՞։ Հիմա այստեղ էլ նայեք, օրինակ պարզապես սն հայերենում ընդունում է, որոշ դիտքերում հ է տալիս, սն դե սուլաշչականը, չէ՞, սն փափուկ, սը հ կարող է դառնալ եւ ի վերջո ընկնել։ Հայերենում, հունարենում եւ իրանական լեզուներում այդ հնագույն սն դառնում է հ կամ ընկնում է, բայց մնացած բոլոր լեզուներում պահպանվում է։ Հիմա դիտարկենք օրինակը, աղ բառը, ոչ թե աղ, եւ նաեւ այն սրա հիմքում կած աղ արմատը, ռուսերեն սոլ, անգլերեն սալտ եւ այլն։ Հիմա տեսնում եք հստակ երկուլան համապատասխանություն ձևի եւ բովանդակության։ Միայն բառասկզբի սեի դիմաց հայերենում ունենք 0, չէ՞, աղ։ Եվ կարևոր է, որ ասենք գրականում ունենք եւ աղ ձևը, եւ աղ ձևը, աղը ավելի տարածված է նաեւ բարբարներում։ Հիմա հնդրական արմատը սալ տեսքով է, ռուսերեն սոլը, այս գերմանական ձևերը եւ մյուսները, բոլորում համարյա բոլորում սն ներկա է։ Եվ աղի փոխարեն, սալի փոխարեն, մենք ունենք նաեւ դ աճակալով ձև, սալ դ, որը կրկին դ տեղաշարժում, մեզ մոտ տվել է աղ, անգլերենում տվել է սոլտ, գերմաներում զալց եւ այլն, կրկին օրինաչափյան մեջ։ Հիմա սեպտեմ արմատը, ես գրականացում եմ, չեմ տվել, բայց բնականաբար դա ես դեսքունի սեպտեմ, որը շնակում է 7, սեպտեմբերը բնականաբար նույն արմատի լատինական ժառանգից է վերցված, որպես 7-րդ ամիս։ Հիմա այստեղից նորից սեի անկումով հայերենում ունենք եվթն, գրաբարի հնագույն ձևը այս եվթնն է, որը հետո ունի յավթն տարբերակ, որից ունենք 7 հնչում է, բայց գրաբարի ես ունի հնչության տարբերակը սա է, կրկին տեսնում ենք բառամիջում, ասենք բառաձայնի վ արտասանումը, որոշակի դիրքերում եւ սեի անկումը, երկուսը նշանակում են 7 եւ ձևային մասային բացարձակապես ոչ մի դիրք չկա։ Եվ հաջորդ օրինաչափությունը, որի մասին արդեն խոսել ենք, կրկնենք, հա, հայեր բառի մեջ հարցերը, հա, բառապես, այսինքն այդ 7-ի հետ կապված, այսինքն նույն ակադեմիայում սեբեթում էլի 7 հարուստ։ Հա, այդտեղ կան դիտականներ, որ փորձում են այդ արմատը հնդեվրոպական նախալեզվի պլանում համապատասխան սեմական արմատի հետ, կան, ասենք, այնպես դիտականներ, որ ասենք ժխտովական դիաբետիկ ունեն, բայց հիմա դա արդեն մեր խնդրից դուրս է, որովհետև բոլոր դեպքերում, եթե մենք հայերեն բառը կապ ունի սեմականի հետ, դա բացարձակապես ուղղակի կապ չի, այդ կապը հնդեվրոպական մակարդակում է, այսինքն դա վերաբերում է վերակազմողական պլանին, չէ՞, այսինքն հայերեն բառը բոլոր դեպքերում ծագում է հնդեվրոպական սեպտեմ արմատից, իսկ թե այնտեղ ինչա կատարվել, այնտեղ թող ասում է իրար մեջ թող ժողովեն, հնդեվրոպական սեմական առնչության հարցը, որից, հա, դե իսկ հնդեվրոպական համատեքստում այստեղ բացարձակապես խնդիր չկա, մի բան էլ ասեմ, որտեղ մի երկու այլ օրինակում ես կհանդիպի, այս նշանը, որ տեսնում ենք, սա նշանակում է, որ քանի որ ուրիշ ձայնավոր այստեղ չկա, այս ձայնոթը հնդեվրոպականում ավտոմատ կետով դառնում է ձայնավոր, բանկարար արժեքի ձեռքերում։ Հիմա լատինենի համար դա էական չէ, լատինենը պահպանում է այդ ռնգայինը, այլ նույնպես և թմ, սա պահպանում է այդ ռնգայինը, բայց այստեղ տեսնում եք, ասենք, սանսկրիտի սապտա, այդ վերջի ան, հենց այդ բանկարար մեի, հենց ձայնավորային արժեքի հստակ արտացոլումն է։ Մի երկու օրինակ ես տեսնեք ընթացքում, հարցում եմ, պարոն Մարկովյան, կոնկրետ 7 բառի հետ սեպտայի հետ կապված, ինչ օրինաչափություն կա հունարենի հեկտայի բացման և հայերենի յապնի մեջ։ Լրիվ օրինակով է, որտեղ մի քիչ առաջ ես ասացի, որ հնդերոպական սն նմանության, հա, հնդերոպական սն հ է դարձել հայկական, հետո հայերենում ավելի խոնացել է, լրիվ ընկել է հայերենում, հունարենում եւ իրանականում։ Իրանականում ունենք հավթա, այդ բառը որ նշանակում է 7, երևի ոմանց ծառայ դեր բառը, հունարենում ունենք հեպտա, տեսնում եք հավթ, բայց այդ հեպտ սաբստիտուտ սապտա, որովհետեւ հնդիրանական լեզուներում նորից էս է ա անցում ունենք, իսկ հունարենի հեպտա հստակ ամեն ինչ նույնքեր փորձում է, տեսեք սեր դառնում է հ, ե, պ, տ եւ նորից էս բանկարար մ դառնում է ա, ինչպես որ կոնկրետ մի բառան է դարձվում, այն մի առումով ասելի չի, արդյոք դրանից կարելի է ենթադրել, որ հնդ ժամանակի մինչև երկրորդը
գոյություն ունեցել է, որովհետեւ հայերեն խոսվածքում։ Հա, եւ այդպիսի դեպքեր կան, որ ասենք հնարավոր է դիտարկել որպես բարբարային արխայիզմ, ասենք հարկն բառը, որ սեյով նախաձևից է, սրդ, այդպես այդ նախաձևից է գալիս, գրաբարում ընկել է արբ ձևով ունի, չէ՞, բայց որ շատ բարբարներ ունեն հարկ տեսքով, հիմա տեսակետ կա, որ այդտեղ բարբարները պահպանում են հնագույն վիճակը։ Նույնը հալևոր բառի դեպքում, եթե արդեն պեյով նախաձև է, բայց ըստ էության այդ բոլոր դեպքերում ունենք նույն խնդիրը։ Ես այսինքն կարող եմ հստակորեն ասել, որ այնտեղ որտեղ այն փոխարեն գրաբարում ունենք «Ե»։ Ենթադրեմ «Ե»։ Ե»-ով գրված է, ասենք։ Այի փոխարեն «Ե» ունենք գրված։ Հնարավոր է, որ այլ տեղեր եղել է հստակ «Հ»։ Հայերենում դե «Ե»-ի հարցը մի քիչ փոթեսնող է, որ ասում ենք «Ե»։ Մենք ունենք դեպքեր, ասենք «Հայր» բառը, սեռականում «Հավր», որ բայց ունենք դրա կողքին «Յորա», «Յավրա», որը նշանակում է «Խորտ», «Խորտ հայր»։ Եվ այնտեղ էլ չնական որևէ բան չեն կարող ասել, որտեղ դուք հիշատակում եք «Ե»-ն, չէ՞։ Մենք «Պ»-ն «Ե» չի կարող տալ, «Ս»-ն էլ չի կարող «Ե» տալ։ Եթե մենք այդպես դեպքեր ունենք «Ե», ուրեմն դա պիտի այլ բացատրություն ունենա, շատ հաճախ մենք ունենք «Ե» նախացանցի խնդիրը։ Այդտեղ մանրամասները կարող ենք դաս հետո խոսել, հա, բայց այս բոլոր բաներ մենք տեսնում ենք, որ ամեն ինչ օրինաչափ է, եւ ասենք հաջորդ կարևոր քննական օրենքին։ Մենք տեսանք այդ զույգային օրենքը, սա շեշտում եմ, որովհետեւ զույգայինությունը ավելի ցուցադրական է դարձնում օրինակը։ Հիմա պատերը, որ տալիս է հայր, եւ ոչ ոք չի կասկածում այս զուգաբանության վրա, հիմա մենք տեսնենք նաեւ P-ի բազմաթիվ այլ օրինակներ, որ հայ տալիս բառասկզբում։ Հիմա երկու օրենք կա այդտեղ, «Պ»-ն բառասկզբում դառնում է «Հ», իսկ «Տ»-ն ձայնանում է միջև ընկնում է։ Նայեք երկրորդ դեպքը, «Հերու» որոշվում է անցած տարի։ Հունարենում «Պերուտի» եւ սանսկրիտում «Կրտին» են դառնում է «Ա» եւ ունի «Պարուտ»։ Չէ, այսինքն նորից ամեն ինչ տվյալ լեզվի օրինաշարությունների համաձայն։ Հիմա «Պերուտին» եւ «Հերուն» հստակորեն համապատասխանում են միմյանց, այդ նշածս նույն երկու օրենքների կտրվածքով։ Պերուտի սա հայերենում տալիս է նախ երրաբանք «Հերուդի» կամ նման մի բան, չէ՞, «Հերուն» պայմանաբանք, այսպես ասենք։ Հիմա շեշտը որտեղ պետք է դնեմ, վերջին տեղը, այսինքն մի ուի վրա, չէ՞, հնագույն հայերենում եղել է այսպես «Հերուդի» անկասկած։ Հետո նորից եղել է այն, ինչ որ մենք տեսանք «Պատրոից», «Հավր», «Օի» անգամ «Մատրոն» եւ այլն, այսինքն վերջի անշեշտ բանկը պիտի անպայման ընդունի։ Այստեղ նույնն է կատարվել, տեսնում հանուն «Պերուտի», այնտեղ այդ օրենքը չկա, հայերենում կա «Հերուդի», վերջի բանկը անպայման ընդունում է եւ գնում է «Հերու»։ Այսինքն մեր հայերեն «Հերու» բառը հստակորեն համապատասխանում է հունարեն «Պերուտին», սանսկրիտ «Պարուտին» եւ այլն։ Եվ կրկին երկու նույն օրենքները, որ հայեր բառի դեպքում տեսնում ենք, բառասկզբի «Պ», «Հ» եւ ցայնավորամեջ «Տ»-ի անկում։ Հստակորեն երկուսն էլ այստեղ արկա են։ Այսինքն սա մաթեմատիկայի աստիճանի է բերում լեզվաբանությունը եւ տեսնում ենք իսկապես հստակ եւ ոչ որոնի ոչ կամայական միջնական համապատասխանություններ։ Հիմա 4-ի դեպքում «Կվետո ռես արմատե» վերականգնում, իհարկե տեսնում ենք սասկիտում, ասենք «Չատվարա» ռուսերեն «Չետվեր» բոլորի հետ ձևը, հայերենում այդ «Կվետոռեն» դարձել է «Չեորս», «Տեն» ընկել է ձայնային միջև եւ այլն եւ այլն։ Այս «Կ»-ի կմանացումը ճիշտ ինչպես սասկիտում եւ ռուսերենում։ Եվ հստակ է նորից, որ ունենք սիստեմատիկ քննարկման համապատասխանություններ, պատահականության մասին խոսք բացարձակապես մենք չի կարող, եւ հերթական անգամ համոզում ենք այս վերակազմությունների դիտականության մեջ։ Հիմա այստեղ այս առուսակում տեսնում ենք 6 օրինակ, բոլոր դեպքերում մենք տեսնում ենք, որ հայերենում բառասկզբում է «Հ»-ով, ձևը եւ իմաստը լրիվ համընկնում է, եւ գերմանականում բոլոր դեպքերում ունենք «Ֆ»։ Տեսնում եք, եթե մի բան միտեղ մենք ասում ենք «այսպես է», մյուս դեպքերում էլ այդպես, այսինքն բառասկզբում «Պ»-ն բոլոր լեզուներում մնում է ամփոփող «Պ»-, գերմանականում դառնում է «Ֆ»-, հայերենում դառնում է «Հ»։ Յուրաքանչյուր լեզու ունի իր անցած ճանապարհը։ Հիմա այդ շղթան նույնպես շատ հեշտ է պատկերացնել, «Պ»-ն, քանի որ ասացինք, չէ՞, որ այդ «ՊՏԿ» խուշակը հայերենի ու գերմանականի համապատասխան է առանձնատկությունների, ստանում է շնչեղություն, այդ տարը «Հ», «Թ», «Ք» դառնում։ Բառամիջում
պայթական դրսևորում չենք տեսնում, սակայն ելի այդ շնչողությունը կամ այդ շփականացումը արկա է։ Հիմա տարածքը իսկ ինչ վերաբերում է, ասենք, նորից տարածքին, տեսնում եք, ասենք, այդ P-ն դառնալով շնչեր, F դառնում է F, այդ փուլում մենք տեսնում ենք գերմանականը, այդպիսի զարգացման հետևանք, եւ հայերենը արդեն ավելի խորացել է այդ անցումը եւ ունենք F։ Ուրեմն տեսնում ենք, որ սիստեմատիկ է ամեն ինչ, այնտեղ բոլոր դեպքում F գերմանականում մեզ մոտ է, իսկ հնացածում P։ Առանձին առանձին կան չառնենք օրինակների վրա, առանց այդ էլ շատ ցուցադրական է ամեն ինչը։ Եվ հիմա արդեն նորից անդրադառնանք քերականությանը, քանի որ ինչպես ասացինք, քերականական ապացույցի դերը, ապացուցողական ուժը էլ ավելի ուժեղ է։ Հիմա տեսանք նորից այս հայերի օրինակը, չէ՞, պատեր։ Սերական հորոգում ստացանք պատերոս, որ դարձի արդեն հավեր, որովհետև արդեն դիրքը ուրիշ է, տեի կողքին արդեն ձայնորդ է, ոչ թե ձայնավոր։ Հիմա հաջորդը, հա, գործիական հորոգի դեպքում արդեն բեհին արդեն ասացին, ուրեմն գործունեն ոչ միայն հայեր և պատեր ես համապատասխանության հետ, այսինքն որ ասում եմ իմաստը նույնն է, երկուսն էլ պատերն են հայերենի շնորհում, մյուսներում հայերենում են համեմատում, չէ՞, ձևն էլ էլի օրինաչափ հստակ ամեն ինչ նորմալ է։ Բայց այդ իբր քիչ է, հիմա նաև ունեն խորովական խնդիրներ, այսինքն ատաձին վերաբերող, ասենք հարդը որ կա գործիական հորովի, սանսկրիտում ունեն պիտեր բհի ձևով, այսինքն ավելի գնալով ավելի լրջանում համալության մակարդակը։ Հիմա մի օրինակ վերցնենք խնորման համակարգից, ծանոթական ներկայում բերեմ, որոշակի բերում եմ, սանսկրիտում հիմա հաջորդ ամուսնակից կտեսնենք, որ Բհարատի երրորդ դեպքն է, առաջին դեպքը Բհարամի, տեսնում եք նորից N դառնում է A, չէ՞, հնդիրանական լեզվերում, հայերենում բերեմ, օրիգինալ ձևավորումը պահպանված է, բերեմ և սանսկրիտում Բհարամի, որոշակի բերում եմ, նորից տարածի համընկնում քերականական պլանը, հունարենում Ֆերո, լատինում Ֆերո և այլն։ Հիմա նաև անցյալ կատարյալին, հանկարծ որտեղ լույս է ընկնում այս նախահավելվածային Ե ձայնավորը, Եբեր, նշանակում է բերեց, այս նախամասնիկավորումը շատ հատուկ չէ, չէ, ասենք հայերին նոր վիճակի, նույնիսկ նախածածներ գրեթե մենք չունենք, հիմնականում հունաբան արհեստականորեն ներկուցված այդ ենթա, ընդ, գեր, վեր և այլ նախածածները հիմնականում դրա արդյունք են, ընդհանրապես ունենք Ե, Ի, Զ, այսպիսի մի քանի նախածած հնագույն փուլից։ Հիմա նաև քերականորեն այս նախահավելվածային Ե-ն շատ արտարոց երևույթ է և գրաբարձ ամբողջ բացառապես բացատրելի չէ, բայց նայեք, ասենք Բհարամի, բերեմ, ներկայի ձևն է, չէ, բայց անցյալ կատարել է մեզ մոտ Եբեր և հունարենում ունենք Է, Ֆեր, Է, սա իսկապես նորից մեզ բերում է այն համոզմանը, որ հնարավոր չէ խոսել, ասենք խոսքը տրակտոր իմաստի ինչ-որ բառի մասին չէ, որ ասենք տեխնիկական ինչ-որ բում եղավ և բոլոր տեղում տարածվեց, նախ 6-7000 տարվա հնության մասին է խոսքը, այդպիսի արագությունն այնտեղ նույնիսկ տեխնիկական բառը չեն կարող ունենալ, այդպիսի սիստեմատիկություն, և այլ ավելի կարևոր է, որ պետքում է այդպիսի խնդիրների են գործ ունի մանր տեխնիկական կամ ինչ-որ դերի կենտաների կամ բաների բառագանց և քերականական ատաց, այնպես որ ցանկացած դեպքում եթե գործ եք ունենում այնպիսի տեսության հետ, որ ենթադրում է հայերենի հնդորվական անցյալի անտեսում, նշանակում է մենք կեղծ գիտության հետ գործ ունենք ակնհայտորեն, հատկապես եթե ասենք ոչ մի կերպ, ասենք հնդորվական համատեքստը այդ տեսության ներսում չի դիտարկվում։ Հիմա տեսնում ենք հունարենում FR է, սանսկրիտում A բհարատ, նորից բոլոր A-ը դառնում են A սանսկրիտում, և ասենք բացարձակապես որևէ ուտիր չկա այստեղ։ Հետունն էլ է անպայման, դրա հիմքում ունեցած է դո արմատը կոկորդներով, այսպես հիմնականում այսպես է իրականում կոկորդներով, սա երրորդ կոկորդները երկար օ է տալիս, դո, դու, դու և այլն, ետու, արմատը տուն է, բայց ներկայի դեպքում մենք ունենք սրա անկում և ներկան կազում է այսպես կոկորդներին և մի նորից մի վերջավորություն է դիմային։ Եվ այս դիրքում մենք ունենք տամ, նորից դու ձերացը լավ արձեր, որովհետև մեզ բերես մի հերթական խնդրի, երբ որ մենք ունենք գրաբարի տեսանկյունի չբացատրվող խնդիր, ասենք ետու կամ տուր, չէ, արմատը տու է, հանկարծ ինչ է, որ մենք ունենք այստեղ ներկայում տամ, բայց լատիներենում այստեղ բոլոր լեզուներ այստեղ ունեն դո, դրա արտացոլումը, բայց ներկայի դեպքում որ լատիներենում մի տար է, ռեն անորոշ դերվային վերջավորությունը, արմատը նորից տա,
այստեղ ուսինքը նույնիսկ մաթեմատիկա։ Հիմա ասենք հաջորդ էջին եւ տեսնում ենք այստեղ վերեմ բայի հարացույցը։ Հիմա որոշ լեզուներում այլ առաջի դեմքի դեպքում ունենք այլ վճարություն, բայց սաստում ենք այլ ունենք մի եւ հիմա կտեսնենք թե մին ոտերից է գալիս։ Բայց այս բանին դիտարկենք պարզապես ընդհանուր նմանությունը եւ տեսնենք, որ ամեն ինչ համընկնում է դերքին ու ուզում եմ նորից ընդգծել, որ այս քանի սապացուական ուժեր ենքանով է ուժեղ, որ արդեն ոչ թե մի բառի պարզապես երկու պարամետրերի նմանության մասին է խոսքը, այլ հարացույցի մասին է խոսքը, այսինքն առաջի դեմք, երկրորդ դեմք, երրորդ դեմք, հետո հոգնակի նույն դեմքերը, եւ բոլոր դեպքերում մենք ունենք սիստեմատիկ համընկնում, որ բացարձակապես հնարավոր չէ պատկերացնել պատահականության համատեքստը։ Այսինքն բարամի սանսկրիտում նշանակում է բերում եմ, հայերեն բերեմ նշանակում է բերում եմ, բարասի բերում ես, բերես, բարատի բերե, եւ ինչ է կատարվել երրորդ դեմքի եզակի դեպքում, նորից տեն ընկել է, չէ՞, այսինքն նորից մենք ուրիշ բաներ ենք քննարկում, բայց անընդհատ վերադառնում ենք նորից նույն այդ սկզբի խնդիրներին եւ անընդհատ տեսնում ենք հերթական անգամ ապացուցված այդ վիճակը։ Եվ հա, իսկ ասենք վերյոդը տեսնում ենք այդ պատահված է, եւ պիտի հիշենք, որ ասենք մեր N այդ ձայնավորը, որ մենաբարբար է ինքը օտարից սկսած, սակայն հնում է եղել է երկբարբար G-ի հետ ներկայացնել։ Եվ բերետին, բնականաբար, երաբան լինելով, տվել է այնում բերե, վերջի տին ընկել է, և ստանում ենք բերեի, և այդ երը դարում է է։ Եվ այստեղ տեսնում ենք մեկ այլ հարացույց, լինել օժանդակ բայը, M, S, E, եթե համատինք հետերինի հետ, սանսկրիտը կրկին ցույց է տալիս իր այդ է A սիստեմատիկ արտացոլումը, և մյուս ձևերն էլ դիտարկելով տեսնում ենք տարածիորեն նույն համակարգը, և որը բացառում է ցանկացած տիպի պատահականություն։ Հիմա այստեղ առանց այս ուսակով դիտարկենք, թե որ լեզուներն են ավելի հին գրավոր մշակույթներով ներկայացված։ Մենք որ ասում ենք այս լեզուներ հին, թե մյուսը, բնականաբար շատ հաճախ առանց չափանիշի, առանց ինչ-որ համատեքստի, եթե ուզում ենք այդպեսի հարցադրում անենք, պիտի նկատենք, ասենք, գրավոր մշակույթը, չէ՞, այդ դեպքում ունենք այսպիսի վիճակ. Խթերենը, սանսկրիտը եւ ավեստերենը եւ հուրայինը ներկայացված են 3-ից 3.5 եւ մի քիչ ավելի 1000 տարվա գրավոր մշակույթներով, սակայն այդ վիճակում արդեն նրանք իրենց ներկայացնում են տարբեր համաժամանակի կտրվածքով, արդեն միմյանց համար անճանաչելի լեզուներ, այսինքն դրանից մի 2000 տարի հետ պետք է գնան, որ նախալեզուն բնականն է, չէ՞, սակայն այդ վիճակում դրանց մերձավորությունը շատ ավելի մոտ էր, քան դրանց հաջորդ փուլերում եղած, ասենք նոր, քանի որ ինչքան ժամանակը ասենք ընթանում է, այնքան տարբերությունները, առանձին գոյությունը, զարգացումները այնքան խորանում է։ Հիմա տեսնում ենք ռուգեն եւ լատինենը հնությամբ հաջորդ փուլում, հայերենը երրորդ փուլի մեջ է, եւ ավելի ոչ թե փուլի, այլ ժամանակագրական հնության վիճակին, եւ վերջում տեսնում ենք մյուսները։ Հիմա բնականաբար սա ոչ մի կապ չունի լեզուների իրական տարիքի հետ, ասենք հայերենը եւ ուրայնը բացարձակապես ոչ մի կերպ մենք չենք կարող լուրջ տարիքային տարբերություն տալ, ոչ կարգավիճակով, ասենք որ լեզունը նավը կամ ինը կամ ստարյուն կամ արյական կամ շուտա, արյական ընդամենը երկու ճյուղ կա, եւ որոնք իրենց մեկ ճյուղ են ներկայացնում հնդիրանական, եւ դա էթնոնիմ է իրականում, եւ հայերը արեցիների հետ բնականաբար ոչ մի կապ չունեն։ Հիմա չէ, դա ինչքան գիտեմ, ասենք դրան Թովաչի մյուսը հաստատ հունականի հիմքի վրա է, եւ դա անվանում են Միկելյան հնարեն։ Այսինքն այն հունարենը, որ մենք գիտենք, այդ հունական այդ բնով շատ ավելի ուշ է գայված, եւ այս վիճակը Միկելյան հնարենը ասում են մինչեւ 14-րդ դարի։ Որովհետեւ իմ պատիմ իմացած, որ նայում եմ, ասենք որ ասում եմ բն,
դա նույն այի, ասենք մի փոքր այլ զարգացած տեսակն է, որտեղ արդեն եկան ակեացիներ եկան, հա? Չէ, բայց լեզուն ուրիշ է, ասենք դրա համար, դրա համար է հարցը, այսինքն ոչ թե 1400, այլ գուցե 1600, 1500, եթե ան և բ-ն իրար հետ, հա, չէ, բայց հիմա մենք խոսում ենք պետազգերեն, հա, հա, դա չգիտենք ինչ, հա, լավ էլ մեծամա չի, բայց հենց կոնկրետ հունականը, ուտարապես է 14-րդ դարին վերաբերվում, ու դա, այսինքն լեզվական դիրն ունի նա, բայց լեզվական պատկանելությունը կարգավորել է։ Այս մյուսը, որի մասին մենք խոսում ենք, դա հենց հստակ Վիգենյան հնարին է, բայց մյուսը նրան չի, ես այդ ուղղակի, այն որ կարդում եմ ինչ-որ մեկ-մեկ տես, ինձ անհայտ, բայց ինձ մասնագետներ են, որ ինչ-որ բաներ են ասում։ Ինչ վերաբերում լեզվին, ինչ-որ բաներ են ասում։ Նա, այսինքն կարևոր է ստեղ այն է, որ հասկանան, որ լեզուների տարիքը կապչում է նրանց գրավոր մշակույթների տարիքներից։ Հայերենը և հունարենը այսպիսի թռիչքային տարբերություն ունեն գրավոր մշակույթի նախամաշտությանի հարցը իհարկե թողնենք հիմքում, դա մենք կոնկրետ տեքստային նիչ չունենք, այդպես վարկածային վիճակում պիտի թողնենք այդ հարցը, սակայն որպես լեզուներ նրանց ինքնուրույն պատմությունը սկսում է այն պահից, երբ նրանք տեղորվեցին հնդկական մայր լեզվից, իհարկե դա ինչու պայթյունային գտրուկ ինչ-որ տենց անցում չէր, աստիճանական հետ անցում, բայց մոտավորապես մենք կարող ենք ասել 5-6 ըստայի տեսնակետում մի քիչ ավելի վաղ ժամանակներում է եղել այդ տրորումը, և օրինակ հայերն և հունարենը նույն տարիքն ունեն, սակայն գրավոր մշակույթը արդեն այլ խնդրի հետ է կապված։ Հայերենի մերձավորության վերաբերյալ, իմ տեսակետի համաձայն հայերենի ամենամերձավորը հունարենն ու հունական և հնդիրանական ծուրերն են, և կարծում եմ, որ վաղնջահայերն են ներկայացված եղել դերբուսի մեջտեղում, արևելքում հնդիրանականը, արևմուտքում հունականը, և հիմա նախայինիքի հարցում ասում եմ, որտեղ մենք քիչ ժամանակ ունենք կամ նույնիսկ անցել ենք, բայց այդ հարցը խնդրում հիշենք, և նախայինիքի համատեքստում քարտը զրոյ տեսնենք, արդեն փորձենք հասկանալ, թե այդ ասածս, այսինքն լեզվական մերձավորությունը, ինչ կերպ պետք է պրոյեկտենք քարտեզի վրա և ինչ համատեքստում պիտի դիտարկեն նախարարի խնդիրը։ Դրանք վերանալու վերադառնանք։ Լավ, հիմա անցնենք այս քարտեզին, որը ցույց է տալիս պատմական հայերենիքներում ներկայացված հնդեվրոպական լեզուները։ Պատմական հայերենիք ասելով նկատի ունենք հենց այն պատմական հաստագրված վիճակը, որի ընթացքում մենք գտնվում ենք ու որը, ասենք, կարող է լինել արդյուն վերջին 2-3 հազարանակների պատմական զարգացման։ Այսինքն պատմությունը հնդկերենը գտնում է վկայված Հնդկաստանի տարածքում, հայերենը հայկական լեռնաշխարհի տարածքում, հունարենը Հունաստանում, չէ՞, ասենք Բալկանյան տարածքում, գերմանական լեզուները այս ծայրամասերում, թուրքերենը այս ամենածայրահեղ տեսնում, չէ՞, չինականը թուրքանի տարածքում։ Այսինքն հսկայական տարածքային ընդգրկում ունենք, և սա թոխարենի մեկստեղ, այստեղ ունենք Իսլանդիա, Իսլանդերեն, այստեղ ռոմանական լեզուներ, այստեղ կելտական և գերմանական լեզուներ, հայերենը այստեղ խեթարուղական, իրանական լեզվաշխարհ, այստեղ նույնպես կան միջին իրանական շատ լեզուներ, նաև հնդկական։ Հիմա այս ամբողջ լեզվաշխարհը ներկայացված է ըստ վերջին հաստագրված պատմական թուրերի վիճակին։ Այսինքն մենք, ինչպես ասացի, յուրաքանչյուր լեզու գտնում ենք իր պատմական հայերենում։ Սակայն սա, ինչպես ասացի, վերջին վիճակն է արտացոլում, նախնական վիճակը հասկանալու համար պիտի պրոյեկտենք ժամանակի խորքը, այս ամբողջ լեզվաշխարհը, և բնականաբար, եթե մենք ընդունում ենք այս բոլոր լեզուների ցեղասական ընդհանրությունը, տեղաբար պիտի հասկանանք, որ եղել է մի մայր լեզու, որը հետո տրորվել է և այդ բոլոր մասերը տեղաշարժվել են, լեզու մանդած զարգացում է և այդպես առաջացել են առանձին ճյուղերը։ Այսինքն պետք է այս երկու ժամանակի և տարածության ասպեկտները միավորենք և փորձենք հասկանալ, թե որտեղ են եղել այս նախա հնդեվրոպական մայր լեզվով խոսող էթնիկական հանրությունը, որ տարածքում պետք է ասենք նրանց դիտարկենք։ Դա կարող են լինել, ասենք, ենթադրենք այստեղ կամ այստեղ կամ այստեղ ըստ տարբեր մոդելների տարբեր վարկածների, սակայն չեն կարող ասել, որ 6-7000 տարի առաջ այս ամբողջը եղել է հնդեվրոպական կամ հասկանալի է, չէ՞, մի որևէ կենտրոնից պիտի
ճարագայթների դեսքով տարածվեին Եվրոպայի եւ Ասիայի որոշակի տարածքներում։ Հիմա սա արդի ավելի շատ նոր վիճակն արտացոլում, ընդդրական լեզուները բացի սպիտակով սպիտակն ասած տարածքների ամեն տեղերում ասենք գոնե որպես երկրորդ պետական լեզու կամ որևէ մերձավոր չափանիշով ներկայացված են այս մարտեզի վրա այսպիսի գերակշիռ հարաբերությամբ։ Հիմա այստեղ ունենք մեր հայոց լեզվի պատմության ոչ ընթացքը, այս շարքում ունենք բացառիկ ժամանակագրությունը, այստեղից սկսած մաշտոցից մոտավորապես ունենք հայկական աղբյուրներ, չէ՞, գրաբար միջնային եւ աշխարհաբար։ Այս փուլում հայերենի ուսումնասիրությունը շատ հեշտ է, որովհետեւ ունենք հենց հայալեզու աղբյուրներ հսկայական քանակությամբ, տարաբնույթ, տարաժանր եւ այլն։ Գնանով մենք ավելի ցավալի իրողության մեջ ենք գտնվում, որովհետեւ այստեղ ունենք օտարալեզու աղբյուրներ, որոնք հատուկ են, երբեմն կարող են տեղեկություններ հաղորդել ոչ միայն հայ պատմության, այլև պատահականորեն կարող են ասենք գարեջրի տեխնոլոգիայի մասին, քսինոֆոնի տեղեկությունը կամ ասենք գետնախորտների մասին եւ այլն եւ այլն։ Միայն հատվածաբար բնականաբար։ Հիմա մոտավորապես 1000 տարի մշտոցից դեպի հին վիճակը, այդ ամբողջ ընթացքում նաեւ ունենում ենք օտարալեզու աղբյուրներ հայերենի կամ հայ իրականության հետ կապված մտցնել հավանման համար։ Այնուհետև ունենք ուրարտական փուլը նաև Էլաբելի խավարում Հայաստան, այսինքն այս ամեն ինչը դրում է դեպի Քրիստոս առաջ առաջին հազարանակի սկզբներ կամ Հայաստանի դեպքում, եթե ունենք կրվաններ, դա իհարկե այստեղ չենք կարող քննարկել, բայց մինչև երկրորդ հազարանակի կեսեր։ Հիմա գոնե ուրարտուի դեպքում մենք վստահ ենք, որ հայկական տարերը հստակորեն առկա է ուրարտական աղբյուրներում։ Այսինքն ուրարտելը բնականաբար հայերեն չէ, այլ լեզու է, սակայն ուրարտական աղբյուրներում ունենք բազմաթիվ բառեր, մի երկու օրինակ հիմա հանցը կտեսնենք, եւ այդ բառերի մի մասը բնիկ հայկական ընդհանրական ցարգում ունի, հետեւաբար հայերենը այդ փուլում արդեն ներկա է հայկական ներուժում։ Հիմա ըստ էության Հայաստան նույնպես գրեթե ամբողջովին, իսկ դրա նախորդող ողջ ընթացքը բացարձակ խավարի մեջ է, այսինքն այդ ընթացքում մենք բացարձակապես ոչ մի պատմական ուղղակի տեղեկություն չունենք, որտեղ են հայերենի կրոնները, ուշացում դարձրեք, որ ես միշտ խոսում եմ լեզվի մասին, մարդաբանական գործունը այլ է, գենետիկա այլ է, չկարնենք ես ամեն ինչը, խոսում եմ լեզվի մասին, որտեղ շատ հավանական է, որ ասենք եւ կան այդպիսի տեսակետներ, որ բնականաբար մարդաբանական տիպը շատ ավելի դանդաղ է փոխվում, մարդաբանորեն մեր հայկական ռոշկարի բնակությունը կարող է եւ պիտի որ շարունակի հնագույն շատ ավելի հին մարդաբանական վիճակներ, սակայն այլ բաներ լեզվի ներկուծումը, լեզուն կարող է գալ որոշակի մարդաբանական հանրության մեջ կարող է տարածվել, նաեւ հարևան էթնիկական տարերը կարող են ուծացվել, բնականաբար դա ըստ էության խոշոր մարդաբանական փոփոխությունը չի բերում։ Ուրարտացի խորհրդները մյուսները ուծացել են, այսինքն վերցել են հայերենը, հայերենը հաղթել է այդ տարածաշրջանում, սակայն ասելիքս այն, որ պիտի անպայման գենետիկան, մարդաբանությունը եւ լեզուն անպայման դիտարկենք, դրանք որոշակի պլանում իհարկե կարող են փող լրացնել մինած եւ լիակատար դարձնել մեր տեղեկությունները առասարակ հայ լեզվաէթնիկական հանրության հնագույն փուլերի ուսումնասիրության հարցում, սակայն դա հիմա խոսում ենք լեզվի կրոնների մասին։ Հիմա այս ամբողջ փուլում մենք գործում ենք լիակատար խավարի հետ եւ որտեղ են եղել, ինչ հագուստ ունեն, ինչ տեսք են ունեցել, ինչ մշակույթ ունեն, ինչից են սարքել գդալը կամ ինչ են արել, բացարձակապես ոչ մի կերպ մենք չեն կարող ունենալ տվյալներ այս շրջանի վերաբերյալ, եթե չգտնվեն ինչ-որ հրաշքով ունենալու տեսքեր։ Հիմա այդ ամենի վերականգնման համար մենք ունենք միայն մեկ միջոց՝ համապատական լեզվաբանությունը։ Բնականաբար ցանկացած իմաստային դաշտ լեզվի մեջ ներկայացված է ամբողջությամբ, այսինքն եթե մենք ունենք գորգագործական իմաստային դաշտը, այստեղ անպայման ունենք եւ գորգի համար բառ, եւ դասգայի համար, եւ կոփիչի համար, եւ ազբի համար, եւ մնացած բոլոր այդ հասկացությունների համար, դրանց մի քանիսը կարող են բնիկ լինել, մի քանիսը կարող են նոր փոխարոցություններ լինել եւ այլն եւ այլն։ Այս ամբողջի
այս ամբողջ լեզվական համակարգի համակարգած քննությունը մեզ տալիս է համակարգային տեղեկություններ տվյալ իմաստային իրողության կամ իմաստային դաշտի վերաբերյալ։ Բացի լեզվից ոչ մի այլ տեղեկություններ գոյություն ունի։ Իհարկե կարող ենք ասել, այստեղ կարող է մեջտեղ գալ նաև հնագիտությունը, սակայն հնագիտությունը կրկին պատահաբար է մեզ որոշակի տվյալներ տալիս, առաջինը, երկրորդն է, որ հնագիտության ասպարեզում մենք լեզվաէթնիկական հարցում ունենք լուրջ խնդիրներ, մենք չգիտենք, թե այդ դամբարանում թաղվածը կամ առասարակ այդ մշակույթը ինչ լեզվի վրա հիմնված, այս ամեն ինչը համակարգային ուսումնասիրության խնդիր ունի, և միայն լեզուն է, որ հստակորեն տալիս է տեղեկություն։ Եթե մենք գտնում ենք, ասենք, նույն իմաստային դաշտում մի 4-5 բառ և բոլորը բնիկ հնդորական ծագման, դա նշանակում է, որ այս հասկացությունը արդեն վաղ ջահերը ծառուտ են այն գլխից և ժառանգել են այս բոլոր բառանվարումները և այդ հազարամյակների այդ ամբողջ խավարի ընթացքում ժառանգելով այդ ամբողջը դեր հասցնել են մեզ։ Եվ այդ ընթացքում ավանդույթը չի ընդհատվել, որտեղ եթե ընդհատվեր, հետո նույն տարրը չէ կարող առաջանալ։ Եթե իհարկե հետո ասենք իրանական լեզուից ասում են արմատը չվերցնեն, բայց այս դեպքում արդեն հնչյունական վերլուծումը հստակ ցույց տա, որ ունի արդեն ժամանակավորական այդ փուլը գործունեության հետ։ Հիմա այստեղ այս փուլում մոտավորապես ունենք նախարարենիքի տրոհումը 5700-ի ընթացքում, այնուհետև հայերենը սկսում է իր գոյության ինքնուրույն շրջանը, այս փուլում, ինչպես ասացի, կարող ենք խոսել հայ հունահնդիրանական, եթե ոչ մեկ ընդհանուր նախաճյուղի մասին, ապա գոնե ասենք մի ինչ-որ բարբարային խում, բարբարախում, որտեղ դրանք այդ 4-ը, ավելի շատ 3-ը հնդիրանական են ժամանակ 1 ճյուղ ընդեղ, արիական ճյուղ, այդ 3-ը ասենք իրանից ամենամոտն էին բարբարային հարաբերությունների մեջ էին գտնվում։ Այդ փուլում նրանք դեռ կարող էին հասկանալ միմյանց, այսինքն այդտեղ տարբերակությունը ընդամենը բարբարային էր։ Կոնկրետ մոտավորապես եմ ասում, մոտավորապեսը գումարած անած մոտ մի 300-400 տարի, ո՞ր ժամանակաշրջանին եք դա համարում, և ամենակարևոր հարցը, ժամանակ այնքան, ամենակարևոր հարցը, ինչպիսին պիտի լինի այդ ընդհանրության մոտավոր մասը, գրողները, ինչքան պիտի լինեին, որպեսզի այդ ժամանակա ընթացքում սկսած արդեն հենց այն ժամանակ, երբ սանսկրիտը արդեն ավանդված է Հնդկաստանում և իրանական լեզուները ամբողջ իրանական բարձրավանդակում և հայկական բարձրավանդակում, մոտավորապես ինչքան պիտի լինի դրանք։ Մոտավոր։ Ես այն քիչ թվեր չեմ կարող ասել, հիմա մենք խոսում ենք լեզվական տվյալների մասին, դա շատ ավելի լայն կտավի և միջգիտաճյուղային խնդիրների հետ կապված հարց է, իսկ ինչ վերաբերում է մնացածին, հիմա ժամանակը մոտավորապես այս այս փուլերին պետի առաջվի, և այդ ժամանակ ասենք ինչպես ասացի բարբարային հարաբերությունների մեջ են գտնում հայերենը, հունարենը և այլականը, և ասում եմ, որ այստեղ ինչ որ պիտի ավելացնեմ, կապված է քարտեզի հետ, և ավելի լավ կլինի քարտեզի ժամանակ խոսենք այդ մասին։ Հիմա ասենք առաջ, ձեր արդեն հստակությամբ մենք տեսանք, թե ինչ քննարկումներ գործում ենք, հիմա կան հնդերուպական նախարարենիքի տարբեր մոդելներ, որոնից հայտնի Գամբրելի Զեյմանովի մոդելը, ըստ որի նախարարենիքը եղել է հետևյալ վերնաշխարհում, կա Սև և Կասպի ծովերից հյուսիս տեղակայող մոդելը, ռուսական ստեպների կամ այսպես կոչված ուրգանային նախարարենիքի խնդիրն է այստեղ, բալկանյան և ավելի եվրոպայի խորքը տեղադրող մոդելներ և այլն, այսինքն տարբեր տեսակետներ կան։ Դամբրիլձի Իվանովի տեսությունից հետո ունենք Ռենֆլյուի 87 թվականի հայտնի գիրքը, նաև վերջերս արդեն մոտ 1 տասնամյակ առաջ հանդես եկավ նոր տեսություն Գրեյ Ատկինսոնի, որոնք նույնպես տեղադրում են առաջավոր ասեյում։ Հիմա մի քանի կարևոր շեշտադրում այստեղ կատարենք։ Դամբրիլձի Իվանովի տեսությունը շատ հաճախ մեզանում համարվում է վերջնականապես ապացուցված, ինչը իրականությանը չի համապատասխանում։ Այսինքն ոչ-ոք չի խոսում այն մասին, որ այս տեսությունը գիտական չէ կամ արժանի չէ հենց որպես տեսություն գոյության, բնականաբար շատ ծանրաբշիր աշխատություն է այս 2084 թվականի աշխատությունը, անպայման պիտի ընդգծեմ, որ մեզանում այդ աշխատությունը որպես աստվածաշունչ ընդունող բազմաթիվ հեղինակներ, այդ դիրքը չգիտեմ կազմը գոնե տեսել են թե չէ, բայց այն, որ ասենք կրկի պարունակության մասին
բացարձակում ես ոչինչ չգիտեմ, նրանց միայն հետաքրում է այն, որովհետեւ այդ նախարարիքի հարցը այդպես է տեղադրվում։ Եվ բազմաթիվ մարդկանց ես ճանաչում եմ, նրանց հետ լայվ շատերին իրենց գործով, եւ տեսնում եմ, որ ծայրից ծայր իրենց տեսությունները սուր արմատական հակասության մեջ են, ընդերկապանության տարածում են բոլոր խնդիրների հետ։ Ես մի հարցում, բայց բարոշացել եմ, որովհետեւ այստեղ կարևոր խնդիր կա։ Այսինքն իրենք ծայրից ծայր դեն են գցում ընդերկապանությունը, բայց այստեղ պետք է, այստեղ միանգամից ասենք, այսինքն ձեր սիրած ընդերկապանությունը, տեսեք, կամ դուք ձեր իմանում եւ այլն, այստեղ խնդիր չկա։ Եվ վերցնում են ու վնասածը դեն գցելով ասում են, որ մաթեմատիկորեն վերջնականապես ապացուցեցին նախարարի խնդիրը եւ որը բացքը չտուեցին։ Հիմա գրկրում եմ, կարելի մտածել, կարելի նախապատվություն տալ այս կամ այն մոդելին, կարելի ասել այս կամ այն մոդելը ինձ թվում է ավելի հավանական, կրվաններ կբերեն կամ չեն բերի, դա այլ խնդիր է, բայց ես մոտեցման մասին եմ խոսում, բայց ասել, թե հիմա ընդերկապանության աշխարհում արդեն ապացուցվել եւ համընդհանուր ընդունելություն է գտել այս տարբերակը, նշանակում է պարզապես կամ կերծել կամ պարզապես լինել լրիվ անտերյալ։ Հիմա վերևի տեսությունն էլ կա, եթե թվում է, որ ապացուցում է առաջավորասական մոդելը, իրականում դա արդեն հայկական լեռնաշխարհի մանավանդ որ ռեֆյուն գործ ունի գյուղատնտեսության օջախի այս տեսակետի հետ, որը արդեն հրաֆային Թուրքիայի տարածքն է եւ հետեւաբար այստեղ դե մեզանում վաճախը դումված է, չէ՞, Թուրքիայի տարածքում է, ուրեմն մերն է։ Դա հետագա լրաշխարհի ոչ մի կապ չունի եւ ենթադրում են, որ ասենք ագրիկուլտուրայի ստեղծողները այդ տարածքից եղել են հնդեվրոպացիները ըստ այս ռեֆլի տեսակետի եւ այնտեղ արդեն արիքներով տարածվել են դեպի Եվրոպա եւ ճանաչաբար տարածվել ամբողջ աշխարհում։ Մինչ այդ մտածում են, որ այդ դյուտի տեղաշարժը էթնիկական տեղաշարժ չի եղել, սակայն հիմա ռեֆլի այդպիսի տեսակետ է առաջ բերում։ Հիմա եթե մենք ուզում ենք հաշտեսնել այս ընդհանրեն առաջավորասական եւ այս տեսակետները, որովհետեւ երկուսն ունեն որոշակի առավելություններ եւ թերություններ, ենթադրենք ասենք դրանք մոտավորապես նույն տեսակարգը շրջան բազմում է թերությունները կամ առավելությունները, ապա կարող ենք ասել, որ քանի որ իսկապես այս տեսության ժամանակագրությունը, ժամանակային հենքը ավելի խորքային է, քան այս մյուսը, հետևաբար որոշ գիտնականներ փորձում են հաշտեսել այս երկու մոդելը եւ ընդունում են, որ ամենահին փուլում եղել է այսպիսի նախարարնիկ եւ հետագայում այստեղ արդեն երկրորդային նախարարնիկ եւ այդտեղից դուրս սկսել են ծրվել առանձին ճյուղերի տեսքով։ Հիմա կարող ենք ասել, որ ենթադրենք մենք երակետ ենք ընդունում այս մոդելը, ուրեմն հայերենը պիտի մնացած լինի ամբողջ ընթացքում իր տեղում, չէ՞, բայց սա նույնպես չեն կարող ապրիորի ընդունել, որովհետեւ այդ դեպքում մենք պետք է ցույց տանք հստակորեն հայերենի ներկայության հետքեր 4-րդ, 3-րդ, 2-րդ հազարամյակներում Քրիստոսից առաջ, ինչը շատ դժվար է, եթե չասեմ անհնար։ 2-րդ հազարամյակի համար էլի որոշ բաներ դեռ կարելի է մտածել, բայց առաջին դեպքում անթերի է հայերի ներկայությունը, նաև նույնիսկ ուղարտական եւ մի փոքր մինչ ուղարտական փուլում, բայց երկրորդի դեպքում արդեն գնալով լուրջ քտիներ ունենք, իսկ ավելի խորքային փուլերում բացարձակապես չունենք լուրջ նյութ։ Հիմա կարելի է մտածել, լավ, կարող էր էթիկական հանրությունը լինել այդտեղ, բայց պարզապես չներ ուշադրության կենտրոնում կամ տեքստերում ասենք ինչ-որ վկայություններ չպահպաններ։ Սա քիչ հավանական է, լավ, երկրորդ եթե այդպես ընդունենք, ուրեմն պետք է ընդունենք, որ ի վերջո չունենք ոչ մի ապացույց։ Հիմա համեմատենք հնդարականի դեպքը։ Այս ամբողջ աշխարհում առաջավոր ասեի շատ տասնամյակներ առաջ ոչ մի դեր մարդիկ չեն պատկերացնում, որ կարող է ինչ-որ արիական գիտանական հետք հայտնաբերվի, բայց ահա հայտնաբերվեցին միտանի համատեքստում հայտնաբերվեցին տեքստեր, որտեղ աստիճանաբար գտնվեցին անվիճելի հետքեր հնդիկանական հնդարական լեզվի ներկայությամբ։ Հիմա ուզում եմ ունենալ այսպիսի լեզարային հարաբերակցություն, հասկանանք, թե ինչպիսի վարկածը կարող է լինել ուժեղ, ինչպիսին է կարող լինել թույլ կամ ոչ ապացուցողական։ Մի կողմից ունենք ասենք այնպիսի բաներ, տեղանուններ, որոնցից երկու օրինակ ուսամ առավելապես տեսնել մասնեն, որոնք պարզապես զուտ կետ ապացուցողական արժեքից, իսկ այս հնդիրանականի դեպքում, որ երկրորդ հազարամյակի կեսերում այս միտանի տարածքում
խորհրդական տեքստերում ունենում ենք գտնում ենք այսպիսի անվիճելի հետքեր, ասենք Տիկուլի ցիապուցական տրակտատում գտնում ենք Ձիու Վասկի ասպարեզների անվանումներ, Այկա Վարտանա, Տերի Վարտանա, Պանչա Վարտանա եւ այլն եւ այլն, այսինքն 1 շրջան, 3 շրջան, 5 շրջան եւ այլն։ Հիմա բոլոր դեպքերում տեսնում եք Այկա, Տերի, Պանչա եւ մյուսները տարածյուրեն համընկնում եւ նաեւ այդ Վարտանա, այդ Արմատը, այդ հնդկական հենք ունեն առանց որևէ վիճառույց հանգամանքի։ Ու ամենակարևորը այն է, որ ունենք հարացույց, այսինքն մի բառի մասին չէ խոսքը, նույնիսկ մեկը եթե լիներ, սա բառ է, պատահական հնդկում է, այստեղ հնարավոր չէ, բայց ունենք այսպիսի համակարգային հարացույցային ամբողջական պահպանվածություն։ Կամ ասենք մի այլ տեսքում ունենք այս թվարկված 4 վեդայական կարևորագույն դիցանումները՝ Ինդրա, Վարունա, Միտրա, Նասատյա։ Նորից բացարձակապես հնարավոր չէ մտածել, որ ինչ-որ պատահականության հետ կարող է գործ ունենալ։ Հայկականի դեպքում ցավոք երրորդ հազարամյակների համատեքստում այսպիսի լուրջ ամուր նյութ մենք չունենք։ Հետևաբար այս հանգամանքը հիշելով, նաև անդրադառնալով այն հանգամանքին, որ ցանկացած հնդերոպական լեզու ըստ էության գրեթե առանց բացառության պիտի երկու լինի իր պատմական հայրենիքը։ Որտեղ մենք տեսանք, ասենք, որ պատմական հայրենիքն է այս քարտեզում։ Մենք տեսնում ենք, որ պատմությունը բոլորին գտնում է այսպես շատ իրարից հեռու, չէ՞, առանձին պատմական հայրենիքներում։ Սակայն սրանք պետք է գան մի որևէ գեղագիտային վիճակից։ Հիմա ոչ մի գիտնական չի մտածում, որ նախահայրենիքը եղել է Հնդկաստանում կամ Իսլանդիայում։ Այսինքն, եթե մի տեղ դնենք, ապա պատահաբար այդ տարածքի որևէ հնդերոպական լեզու կարող է ասենք ստացվում այնպես, որ տեղաշարժ չի արել կամ քիչ է արել, եւ դա ինչ արտոնություն է տալիս այդ հնդկական հանրությանը։ Բացարձակապես ոչ մի։ Հիմա հնդկական մշակույթը, վեդայական եւ ուպանիշադներ եւ հետագա բազմաբնույթ, բազմաժանր հսկայական քննարկություն եւ մյուս կողմից Հունաստանում ոչ մեկը նախարարին չի դնում Հունաստանում, հա, ցիագանը այս տեսակետում Բալկանյան, այլ դա մի կողմ թողնենք, կամ ասենք Իտալիան, ոչ մի կերպ հնարավոր չէ նախարարին դնել Իտալիայում, բայց արդյոք հնարավոր է ասենք գտնել այլ հարստագույն մշակույթներ, լեզվական ու քաղաքական, որ ասենք այս երեքին համեմատվի։ Սա տարածյունեն հնարավոր չէ որևէ կերպ ասենք ստատուսի, կարգավիճակի կամ որակական որևէ հարց ածանցել այս խնդրից։ Այսինքն մենք եթե ասում ենք, որ որևէ լեզու որևէ ժամանակահատվածում տեղաշարժվել է եւ հայտնվել է պատմական հայրենիքում, այստեղ պարզապես հիվանդակի դերակատարությունը պետք ունենա սրա տակ ուրիշ աստառներ փնտրելու կամ ասենք մեր հայրենիքի կամ մեր հայ մշակույթի վերաբերյալ ինչ-որ ոգնություն տեսնելու կամ նման բան։ Հիմա ես միշտ այստեղ բերում եմ համատությունը Հնդկաստանի դեպքի հետ, որ եթե մենք այնուամենայնիվ մտածում ենք, չնայած իմ համոզմամբ դրա իրավունք չունենք, եթե մտածում ենք, որ այնուամենայնիվ քաղաքական դիվանագիտական խնդիրներ կան, մեզ ստիպում են որոշակի դեպքերում ինչ-որ զիջումների գնալ գիտության նկատմամբ եւ այլն, ես կարծում եմ այսպիսի բան չեմ կարող ընդունել, եւ ոչ մի լուրջ գիտական կարծում եմ չի կարող դա ընդունել, սակայն մի պա ենթադրենք, ասենք դա ընդունում ենք, հիմա հասկանալ թե դա արդյոք իրական որևէ հիմք է թե չէ։ Հիմա Հնդկաստանի դեպքում այդպիսի բան կա, շատ հնդկական գիտնականներ այդ նկատի ու մեծ բնակավայր ներկայացնող ասում են, որ եթե իրենք խոսեն այն մասին, որ հնդերացիք երբոր են Հնդկաստանում, իսկ ոչ մեկը չի կասկածում, որ իսկապես նրանք երբոր են, եւ նույնիսկ վեդայական համակարգում մենք տեսնում ենք այդ աստիճանական մշակութային անցումը Փենջաբից այնուհետև տարածվելով ամբողջ Հնդկաստանում, սա որևէ կասկածի ենթակա չէ, բայց նրանք շատ վախենում են դրանից, որովհետև իրենց տարածքում ապրում են դրավիդյան եւ մունդա ընտանիքների լեզուներ, այդ լեզուների ժողովները, որոնք այն գլխից էլ եղել են այնտեղ, ու հիմա կոնֆլիկտի խնդիր կա, եթե չէ, այնտեղ գիտեն նաև իշխան պայթյունավտան տարածքներ կան, այնտեղ Պակիստան եւ այլն, հիմա այնտեղ մարդիկ ելի որոշ հիմք ունեն նման վախերի, բայց Հայաստանի դեպքում բացարձակապես նման հիմք չկա, աշխարհում չկա այնպիսի լուրջ դիտական հաստատություն, որտեղ ասենք չիմանան, որ թուրքերը ոչ մի կապ չունեն հայկական դերաշխարհի հետ, բացի այդ վերջին հազարամյակը։ Իսկ ասենք հայկական տարրը 3.5 ամենաքիչը 3, եթե ոչ ավելի հազարամյակ,
անկասկած բնիկ է հայկական լեզվաշարում, գնում եմ խոսքը լեզվական տարի մասին է։ Այսինքն հիմա եթե 3.5 չէ, 4.5 է, դա հայկական բացի ինչ է տալու։ Կամ 4.5 չէ, 5.5 է, բացարձակապես անիմաստ դիսկուրս է, սա իրենից ներկայացնում, հայկական էթնիկական տարրն է, միակ պատմական ժառանգորդը հայկական լեզվաշարի, եւ առասարակ սա մեզ ոչինչ չի տալու սրա փոփոխությունը հայկական հարցի վերաբերյալ ու առասարակ գիտության տեսանկյունից ոչ մի իմաստ չի ունենա հասարակական կատարելու։ Հիմա կոնտեքստը հաստատ, ահա, մենք միշտ դեպքում։ Որովհետեւ ազմատեր վանկաններ ասացի ցավոք սրտի, ցավոք սրտի։ Դա այդ որպես լեզվաբան եք ասում, թե որպես հիմա քանի որ մենք շատ են լսելու, հետևաբար ես ցավոք սրտին ասում եմ ճակերտների մեջ։ Չէ, մի վարկա, եթե ասում եմ ցավոք սրտի չունեմ նյութեր, այդտեղ առանց ճակերտների անպայման։ Որովհետեւ հիմա հայասայի տարբերակը կա, չէ՞, մենք դժվարտաբար կոնկրետ նյութ ունենք հայասայից։ Ես ինքս ասենք ավելի շատ հարում եմ տեսակետին, որ հայ էթնոնիմը եւ հայասան նմանությունը պատական չէ, սակայն ապացուական որևէ լուրջ հիմքեր չունեն դժվարտաբար։ Ոչ մի տեքստ չունենք հայասայից։ Հիմա կարող են դերասել, որ ասենք ինչ որ մի գեղեցիկ որ կարող է այդ տարածքից արխիվ գտնվել, հայասայի արխիվը կարող է ինչ որ բանում, ասենք ինչ որ նյութեր տեղաշարժել։ Մենք չունենք, բայց պատկերն Ջահանգյանի գրած այդ աշխատությունը ունեցում են մեր աչքը, ասում են տեսեք Ջահանգյանի նման մասնագետը գրել է այդպես, որտեղ իրավունք չունեք։ Հայ Ջահանգյանի նյութը դ ասում եմ կոնկրետ հայաստանի վերաբերյալ, ես ինքս գրել եմ եւ փորձում եմ նաեւ այն խայուտներ եւ այլ կրվածք առաջնահերթ ցույց տալ, որ գոնե այդ նույնը հնարավոր է մեր երկրում կարելի ասենք հայաստանի հետ կապել, բայց անընդհատ հիշեցնելու, որ խոսքը բարկացի մասին է։ Իսկ Ջահանգյանի այդ հակամարտական նյութը, դե նրանց համար, ովքեր ասենք չգիտեն ինչի մասին է խոսքը, հայաստանի մասին մենք ունենք միայն հակամարտական տեղեկություններ 14-13-րդ դարերի Քրիստոսից առաջ հետական տեքստերում շատակում են դիցանուններ, տեղաններ, անձնանուններ հայասայի համատեքստի, եւ դրանցում ըստ էության կան որոշ հնդարական տարեր, բայց հայկական գրեթե չկան։ Հիմա դա դեռ չի նշանակում, որ ասենք այս հայ հայասան պետք է դերցել տանվան ներծառայությունը, բայց պետք է հասկանան, որ Ջահանգյանը դրած ամբողջ այդ նյութը ելի բարկացային է։ Ըստ էության դա շատ դրամատիկ փոփոխություն չի բերի այս ամեն ինչի հարցում, ինչ որ ասում ենք։ Հիմա եթե մենք ուրարտուի հարցում ընդունում ենք, չէ՞, ոչ մի հնար չկա չընդունելու, որ հայկական տարը կա այդ բունում։ Սակայն մարդիկ այս դեպքում ասում են, ըհեն, ասում եք, երբ որ են հայերը, բայց չէ՞ որ մենք խոսում ենք այս հազարամյակի մասին ընդամենը։ Ամերիկյան դասավերքերում հաճախ ասում են, որ սկսում են մեր պատմությունը ուրարտուի անկումից հետո, սա է մյուս ծայրահեղությունն է, որ նույնպես լրի մերժել է, որովհետև կրկնում եմ, մենք ունենք հայերի հստակ հետքեր ուրարտական համատեքստում, վերջ։ Ուրեմն գոնե 3000 տարի, եթե ոչ ավելի, այս ամենը չկա։ Հիմա ասենք Ջահանգյանի հակամարտական յութում, ասենք Դուրասիլա, որ դերան անում է թուր եւ շեղ բարելից։ Հիմա կարող եք ասել, սա հնարավոր է կամ առնար է կամ կոմրոշվել կամ ապացուցական ոչ մի բան չկա այստեղ։ Նորից համատեղ միտանյական այն ուժեղ երկաթբետոնի յութը։ Այնքա վարտանա մեկ շրջան, տերի վարտանա երեք շրջան, կանչավարտը, հասկանում եք, այստեղ արդեն նյութ կա, այստեղ այնպես բան կա, որ ասենք հնար չկա, բայց Դուրասիլա, եսին ի՞նչ ա եղել այդ սանի անունը, կամ ասենք չեմ ասում, որ բնակավայրերի ինչ որ ջուղերի անուններ, հազար բան կա, կարող է ինչ որ մի այդ ջուղապետի անունը եղել դրատարված, կարող է Բարսադեա եղել, ի՞նչ իմանաս, դա ըստ էության տեղանունը երկպլան համատյան հնարություն մեզ չի տալիս, առաջի պլանը ծերն է, կարող ենք համատել, բայց երկրորդը շատ թույլ է, ասենք լեռնաբան դեպքում, հա, կարող ենք ասենք մի քիչ նեղացնել այդ հնարավորությունը, բայց բնակավայրը ցանկացած բան կարող է թաքնված լինել մի թափանց, եթե անթափանց է տեղ տեղանունը, այդտեղ այնքան մեծ է ազատությունը, որը չասելու։ Հիմա Ջահանգյանի այդ նյութը ինքը բազմաբնույթ բաներ է բերում, ասենք բերում են նաև քարտելական փոխարոցներ հայերենից, որին ես համաձայն եմ, որը ցույց է տալիս, որ հայերենի ներկայությունը կարող ենք ավելի հնասնել։ Չէ, ասենք վինո, ոչ թե վրացիկ են գինի բառը մեզ դիս փոխարել, այդ դեպքում գինի կներ, այլ այս հնդեվրոպական վն վաղնջայինում տվել է վ, հետո նոր մենք ունենք գ, հասկանում եք, հիմա քարտվելական մի երկու բառի դեպքում փոխարոցումը կատարվել է ոչ թե հայերենից այս մեր նոր վիճակից, այլ հայերենի 3 կամ 4000 տարի առաջվա վիճակից, ուրեմն քարտվելականից հեռու չեն եղել այդ ժամանակին, այսինքն
այդպիսի անուղագի տվյալներով նույնպես պետք է շարունակենք աշխատել կամ կում բարի մասին մենք խոսեցինք, ներողական այս արմատից է գալիս, ֆոն, սա նախ տվել է ֆոն, չէ, պեն տալիս է ֆ, հետո ֆ և հ, չէ, հիմա մի միջանկյալ փուլում, սա ֆոն տեսք ուներ, հետո այս ռնգային իրազդեցությամբ ֆոն պիտի դառնար կում, սա նույնպես օրինաչափություն է, բոլոր դեպքերում սա կա, իսկ ֆ-ն էլ պիտի դառնար հ, չէ, հետո ուրեմն այս բառը մեզ մոտ դառնում է հում, գետի հում և այլն. Հիմա տեսեք, քարտելական լեզուները ունեն թոնի, գետի հում բառը, այդ տեսքը հստակ ցույց է տալիս, որ ոչ թե այս վերջի 2000 տարվա ընթացքում են փոխարեն ասենք վրացի կամ սվանները մեզնից, այլ դա եղել է շատ հին ժամանակահատվածում, որովհետև այդ ձևը շատ ավելի հին է քան գրաֆիկան վիճակը։ Լավ, հիմա փորձենք, քանի որ արդեն շատ ենք չարշել ժամանակը, պարզապես տեսնել, թե ինչ այլ կարևոր հանգամանքներ կան այստեղ։ Հպանցիկ նայենք այս մի քանի բառը, որ կան անվիճելի համապատասխանություններ ուր արտերում և հայերենում, բայց կան դեպքեր, երբ հայերենը բնիկ հայկական ծագում չունի, այդ դեպքում բնականաբար կարող են դիտարկել ուր արտական փոխարություն, բայց այստեղ թվարկված են այնպիսի դեպքեր, երբ հայերեն բառը որոշ դեպքերում անվիճելի, որոշ դեպքերում ասենք մի քիչ վարկածային, ծովի դեպքում կարող է մի քիչ վարկածային, բայց իրլանդական և իսլանդական զուգահեռները վատը չեն բոլոր դեպքերում, բայց մյուս դեպքերում, ասենք արծվի դեպքում անթերի հայ հունա անդիրանական զուգավառության հետ գործ ունենք։ Հետևաբար ուղարտական արծիվի բառը պիտի փոխարեն համարել հայերենից և ոչ թե հակառակը։ Շատրադառնամ Վերտո Մորոնին, այստեղ նույնիսկ այնպիսի կարևոր բաներ, ինչպիսիք ասենք արկերական մասնիկը կամ շախկապը նույնպես հավանական են, որ արտացոլում են հայկական համապատասխան միավորները, այստեղ շատ կարևոր մի տեղանուն Տուվարածապապ Տուրուբերանի այդ Տուրուբերան նահանգի համապատասխան տավարը, այդ տարածքը համապատասխանում է ուղարտական Տուվարածինի հուբիի հետ, համապատասխանում է դրան։ Հիմա դրա հիմքում կա Տուվարած բառը, հենց հայակազմ բառը, Տվար և Արած, այսինքն անասուն արածեցնող։ Հապրոլոգիա է եղել իհարկե, Տվարարած երկու այրից մեկը եկել է, հիմա այդ հապրոլոգիան կատարվել է արդեն ուղարտական փուլում։ Հիմա ակնհայտ է, որ ունենք այսպիսի հայակազմ տեղանուն, որի երկու բաղադրիչները բնիկ հայկական են և հետևաբար ուզում էի, որ այդ Արածը դուք ասեք, որ եթե գետը ենթադրում է գետի այսինքն գետերի անունների հետ են ուրարտերում հանդիպում։ Այդ հովիտը, հովիտով խոսող գետի անունը հայերեն Արածանի։ Արածանին կարծումս այդ կապ չունի, էլի այլ տեղ չկա, Տուարածատապը և Տուարածինի հուբին իրար հետ կապող է, և հստակ որոշում ունի։ Չէ, ներողություն ես այդ տեսակը չեմ հիշում, դա ուրիշ Արած է և դա նույնպես ունի բնիկ հայկական ստուգաբանություն, փայլուն և միտոսքով, ուզում չշեղենք էստեղ, կարող ենք հետո խոսել այդ մասին, բայց այդ գետերյանները Արածը հուբին հովիտի հետ կարող է կապ ունենալ, դա վաղուց ենթադրվում է դա, սակայն մնացածը մի քիչ այլ խնդիր է։ Անցնենք առաջ, հա, շատ կարևոր է մեթոդաբանական համատեքստում տեսնել, թե այս կամ այն մեկնաբանությունը, որը փորձում է ուղարտական համատեքստը դխեցնել հայկականից, այսինքն ոչ թե առանձնությունների մասին ենք հիմա արդեն խոսում, այլ ուղարտերենը հայերենին նույնացնելու փնտրի մասին։ Հիմա այստեղ մի հերթական փորձ է ուղարտական, այսպես նշված մեհենագիրը, հիերոգլիֆյան ուղարտական արտասանելությունը դիտարկել հայերենի հենքի վրա։ Ամբողջը չեմ ներկայացնի, պարզապես ասենք մեկ նշանի վերաբերյալ մեր դիտարկում, որը պարզ կդարձնի մեթոդաբանական հիմնազուրկությունը։ Հիմա մի երեք նշանից բաղկացած մի նշանախումբ է, որը Հովհանես Կարագյոզյանը փորձում է կարդալ, որպես ուրսա Ա, այսինքն ռուսայի ուրսա անվանումն է։ Սա ինքը հենց ենթադրություն է, մենք համոզված ենք, որ սա պիտի անպայման դիցանում լինի, հավանական է իհարկե, բայց ենթադրենք, ընդունում ենք այս կետը, ելակետ ընդունում ենք այս հավանականությունը։ Հիմա, որպեսզի ապացուցի, որ այս հիերոգլիֆի հիմքում ընկած է հայերենը, չէ հայոց լեզուն,
նա ասում է, որ այս ուրսա հնչողությունը արտացոլում է մի այդպիսի հարկ, որը պիտի նշանակած լինի ձի, որովհետև այդ երեք նշաններից առաջինը ձի ու գլխի նման է։ Այսինքն ռեբուսային եղանակը ենթադրում ենք, որ այսինքն սա հիմք է մեզ համար, ընդունում ենք, փորձում ենք տեսնել, թե արդյոք հայանում կա որս բար, որ նշանակի ձի։ Սա մունացվում է որս բարի հետ, որը նշանակում է մեզ մոտ որս կամ որսի կենդանի, բայց ոչ երբեք ձի, հարբանում չկա։ Դա որս բարի, բարբարային վիճակն է, որը ող ընչինով է պայմանավորված, մենք ունենք հոտ, ֆոտ, չէ, հոր, ֆոր, որս, ունենք հորս և ֆոր ձևերով։ Սա ուրիշ խնդիր է, սա արդեն հետագա բարբարային զարգացման խնդիր է։ Չէ, ոչ ընդեր չեն կարող դառնան, բայց հիմա խոսում ենք հենց ձիու մասին, ձեր որսի հենց ծավալում ենք հարիպ ուրիշ է, մնացած գրից։ Հիմա, որպեսզի ապացուցի, որ որս ձի իմաստով բարելեղ է, չնայած մենք ողջ մատենագրություն քննում ենք հարյուրավոր վկայություններ, բազմաթիվ բարբարային վկայություններ, բանասական եւ այլն, այնտեղ տարածվում են ոչ մի բան չկա, որ ասի, որ որս բարը նշանակել ձի։ Սակայն հուսահատությունը փրկելու համար հեղինակը ասում է վիպասանական էս հայերենում, եթե դու որս հեծիս ազատ լինելու մասիս, այստեղ ասում է, եթե դու ձին հեծնես եւ այլն։ Հեծնել բարի մեջ արդեն կա ձի ու գաղափարը, հիմա բոլորին պարտադիր չի մասնավորեցնել, թե ինչ լսելու մասին է խոսքը։ Հա, մենք գիտենք Արտաշես տեքստում ասում է հեծա բարի արքան Արտաշեսի Սիավեն գեղեցիկ, բայց այստեղ ասում է, եթե դու որսի համար սա հայտնի գաղափարան կառույց է, ի դու մարած նպատակ, այսինքն դու եթե դու որսի համար հեծնես ու գնաս դեպի ազատի վերի մասիս, եւ այլն, այստեղ ձի ու ոչ մի խոսք չկա։ Նայեք նույն խորացուց մի ուրիշ վկայություն, հեծանել ի որս, այսինքն որս, եւ ի պատերազմունս, սա արդեն անվիճելորեն ցույց է տալիս, որ փորձ ունենք նպատակի համատեքստի հետ, այսինքն դու պետք է գնաս ձին նստես, ցույց գնա ձիդ խոտ դուր որսի եւ պատերազմի գնալու համար, այստեղ որս ձի իմաստով բար բացարձակապես չկա։ Եվ հետո հերթական բանը, ասենք փորձը փրկելու համար այս ձի ու տեսությունը, ասում են, որ ամենուն տեսեք ունենք հորս բարը, որ նշանակում է ձի։ Տարածյունին ոչ մի կապ չկա այս երկու բարերի միջև, եթե հորսը հնդերոպական ծագման նախաձև է նայենք, կերս ձև պետի գրականնենք, որի դեպքում կ-ն կամ եթե կմնացած է ս կամ եթե չէ կ բառասկզբում, այնտեղ հ-ն ոչ մի կերպ կամ դրա կորուստը չի բացատրվում։ Երկրորդը ռ-ն հայերենում անպայման դառնում է ռ։ Բազմաթիվ օրինակներ կարելի է բերել, սիստեմատիկ կերպով մենք ունենք այդ հնչյունակությունը։ Հնդերոպական ռ-ն տալիս է ռ։ Հետևաբար հորսը, որսի ոչ մի կապ չունի, չեմ ասում, որ դեռ մենք որսը չենք էլ ցույց տվել, որ ձի է նշանակել։ Այսինքն բացարձակապես 0 ստուգաբանական հետ ունենք այստեղ։ Եվ ամենա թայլունը այս edge-ն է, ի վերջո ասենք ավելի ամուր դարձնելու համար տեսակետը, կատարում է մի բան, որ ասենք լրիվ փուլ է ածում ամեն ինչ։ Հիմա արևմտյան հայերենում կա որսակ բան, որ նշանակում է կեսոր, կամայական կերպով նորից մենք ինչպես դասի սկզբում տեսանք, սեմինարի սկզբում տեսանք, այդ փայտատ, փետատ, այդ անընդունելի մեթոդականությունը, ճիշտ նույն կերպ, ինչ որ բարբարային բար կտրվել է մայր հողից, չի դիտարկվել ոչ մի շրջապատ, բարբարային կամ ավատենադրական, եւ այդպես վերցնում են, բերում են մի վիրաբուժարան այդ սեղանի վրա, եւ ակ հորս տաղադրիչներին բաժանում, ակը իբր փոքրացուցիչ ածանց, եւ հորսը իբր արմատ, որ նշանակում է ձի։ Հիմա ձին ինչ կապ ունի կեսորի հետ, դեռ չխոսենք այն բանի մասին, որ մենք իրավունք չունենք այսպես առանց մյուս ձևերը նայելու բարբարների, բացարձակապես առանց նույնիսկ փնտրելու, մենք իրավունք չունենք դա այդպես անթամահատել։ Դրա կողքին նաև պիտի անպայման ասենք, որ հորս բարի ձի իմաստը ենթադրելու համար պետք է մի քանի լավ արտաշեսի ձիու նման մի լավ քրիշներ անենք, որ ասենք հետևյալ օղակներով նայեք, ենթադրվել է, որ որս բարը դե իբր արդեն ձի իմաստը ապացուցնենք, հիմա ձիուց քրիշ են կատարում դեպի արև, որովհետև ձին իհարկե արևային տեսաբանության համար կարևոր իմաստույթ է, այնտեղից էլ դեպի կեսոր, որովհետև արևի բացակին դիրքը կեսորն է, զենիթն է, եւ այդտեղ արդեն հասանք տեղ հորսական։ Բայց հիմա նայեք,
ցանկացած ստանդարտ, ես չի մանդատ ասում, որ այս բաները բացարձակապես ընդունել չեն, որովհետև խոսքը այն մասին չէ, որ ասենք տվյալ հեղինակը պարզապես չի ասել, որ ինչ-որ կարևոր հոդված կա, ասենք ուշադրությունից վրիպել է, ոչինչ, բոլորիս հետ պատահում է։ Խոսքը այն մասին է, որ ամենաստանդարտ բառաները նույնիսկ չեն նայվել։ Ընդամենը պետք էր բացել արմատական բառարանը, կամ գավառական բառարանը, կամ ցանկացած այլ մալխասյան կամ ցանկացած բան բացվել և միանգամից կտեսնեին, որ այստեղ մենք գործ ունենք ընդամենը գրաբարյան օր հասարակ բարբարի հետ, հասարակը նշանակում է կես, օր հասարակ նշանակում է կեսօր, ոչ թե վերացարկում ենք անում, այլ հենց գրաբարում հստակ օրը հայկազյան բառարանը բացեք և կտեսնեք հստակ վկայություններ։ Ավելին, դա դերստեղից չսկսեինք, պետք է սկսենք արևմտահայերենն, չէ՞, ուրեմն արևմտահայկական այդ պոլիսի և մյուս բարբարներից։ Նայում ենք, տեսնում ենք դիմա ձևերը։ Օ հարսակ։ Հիմա այստեղ հորսակը արդեն դուրս չէ։ Քայլ առ քայլ մոտենում ենք ելակետին։ Օ վարսակ, օրասակ և օրարսակ։ Նաև ասլանբեկ օրարսակ։ Բնականաբար սերն դրա փոխվել է, ունենք սովորել սորվել և այլն շատ սովորական բարբարային իրողություն է, օր հասարակը դարձել է օր հարսակ, հետո էլ օի առնվանությամբ օ հորսակ։ Այսինքն մենք ունենք մի բար հորսակ արևմտահայերենում, որը մի հսկայական հայկական ներքին խոհանոցի բառա միավոր է, իր ճյուղերով, իր ընտանիքներով, ընտանեկան հարաբերություններով, կողքի բարբարների հետ, միջին հայերեն, գրաբար և այլն։ Այսինքն այս ամբողջ լեզվական աշխարհը մի հարվածով դեն է գցում, վերցվում է այս հորսակը և ֆանտաստիկ դիսաբանական հետություն ելնել է քանի վրա, որ ասենք փորձի արվում ցույց տալու, որ ուրարտական մեհնագիրը գրվել է հայերի հետքի վրա։ Կան իհարկե ավելի լուրջ փորձեր, ես չեմ ուզում գնահատել այդ մյուս փորձերը, ասենք Արտակորսյան ունի Արամազդի հոդվածը նկատում են, օրինակ հիմա եկեք չքննարկենք, թե ինչքանով է ապացուցական դա։ Հիմա այս պայում մենք տեսնում ենք, որ ակադեմիական գրականություն թափանցած այս տեսությունը, որ առաջին հայացքից կարող տեսնել չէ, որ ասենք գիտական տեսք չունի, բայց կերկնում ենք, ինձ համար հիմա կարևոր է, որ մենք հասկանանք, թե ինչու չունի գիտական, այսինքն հստակորեն մենք տեսնենք, ինչ մեթոդներ կան, որ անընդհատ պատասխանում են և որոնք մենք պարտավոր ենք, այսինքն պիտի սովորենք սխալ հենց, հարցն է։ Մի դիտարկում պարզապես է, ուրսան հաշ և ուշ արմատով իրանական, եթե մեկ ենթադրենք, որ այդ իրանական և հնդինանական միասնություն ուտեղ է եղել, ազդեցություններ հեր ժամանակվանից և ձի է նշանակում։ Եվ արեն, Ռոշանը, Արոշանը, իրանականից եկողը։ Դա ոչ մի կապ չունի, դա այդ… Ուզում եմ ասեմ, այդ արմատը ձյով, ոչ մի կապ չունի որսեր, բայց ձյու և բանի հետ հստակ կապ ունի։ Այդ Ռոշանը հնականաբար… Ձի արտահայտով և լույս արտահայտով, Ռոզեն արմատը, որը պիտի հայերենում ունի Ռուսան։ Այո, մեն ազդեցություն է ձեր ժամանակի, անկուն եք, որ հայերենում ազդեցություն է ձեր ժամանակի, այդ արմատը պիտի տարտեց չէ մնա Ռուսի հանդիպեսը։ Լավ, հիմա միայն վերջին շտիկները տանք, այստեղ ես փորձել եմ ներկայացնել հայերենի հետևորդական հենքը, հայերենի հիշողական համակարգի։ Մենք շատ բան արդեն տարբերօրինակի տեսքով դիտարկեցինք, հիմա ժամանակ չեմ գործել արդեն մանրամասնությունը դա, պարզապես ասեմ, որ հնարավոր է արդեն հնդեվրոպական ողջ հնչյունային համակարգը վերականգնել և ցույց տալ համապատասխան հնչյունների հայկական արտասովորումները։ Բոլոր դեպքերում ունենք սիստեմատիկ օրինաչափ հնչյունական օրենքների հետ, երբեմն կարող են կասկածներ լինել այս կամ այն ստուգաբանության վերաբերյալ, բայց հենքը կրկնում են միանգամայն ամուրը։ Եվ այս հնդերոպական պայթականների համակարգը ունի այսպիսի սիստեմատիկ համապատասխանություն, հնդերոպական ՊՏԿ խորերը հայերենում ազատ դիրքերում դառնում են ՀՏԿ։ Այդ շնչեղացումը կա նաև բառամիջի դիրքում, բայց այնտեղ արդեն ասենք ՏՐ-ը դառնում է ՎՏԿ և այլն այդպիսի հետագա փոփոխություններ։ Երկրորդ շարքում հնդերոպական ԲԴԳ ցանելները խնամում են դառնում են ՊՏԿ խորեր։ Իսկ երրորդ շարքը շնչելները ԲՀ, ԳՀ, ԳՀ, դրան մեզ մոտ դառնում են ԲԴԳ, այսինքն ձայնը պահպանում են, բայց շունչը շատ վիճելի խնդիր է։ Հիմա այստեղ նորից արդեն միայն պայթականների համակարգը, տեսնում ենք այս ձախ կողմում հնդերոպական միայն պայթականների համակարգը,
Այստեղ դրա սանսկրիտի արտացոլումը, այստեղ հունական, գերմանական եւ հայկական։ Տեսնում եմ, որ ես երկու դեպքում հայկական եւ գերմանական համակարգերը նույն կերպ են զարգացել։ Լավ, հիմա ես մի վերջին խնդրին անդրադառնամ։ Սկզբում ասացի, որ գրաբարը ունի հոլովական տարբեր կարգեր, տարբեր հոլովումներ, ի ա հոլովում, վո հոլովում, ի հոլովում, ու հոլովում և այլն և այլն։ Այսինքն շատ բարդ հոլովական համակարգ ունենք, սակայն դրանք բոլորը իրենցից բոլորի համադրումը ցույց է տալիս, որ գործունեությունը մի բավականական մի ընդհանուր սխեմայի հետ։ Այսինքն ունենք արմատ և դրանից հետո ավելացած հոլովիչ, այնուհետև հոլովական վերջնություններ։ Հիմա ունենք երկու մեծ խմբեր, արտաքին հոլովում և ներքին հոլովում, բայց սրանք երկուսն էլ օրինաչափությունների մի համակարգ են, յուրաքանչյուր խումբը ներկայացված է բազմաթիվ բառերով, և ամենուրջ այստեղ պարզ է համաժամանակյա կտրվածքով։ Յուրաքանչյուր խումբ երկին բաժանում է պարզ և խառն հոլովներին, նայես թե ասենք քանի հոլովիչ կա այդտեղ։ Հիմա մնացած մանրամասները հետաքրքիր չեն, պարզապես արձանագրենք, որ ունենք բառերի մի հիմնական մասը ենթարկվում է, ասենք այս երկու ներքին և արտաքին հոլովների այս տրամաբանական հասկանալի խմբերի։ Սակայն սրանց կողքին մենք ունենք մի քանի բառ, որոնք անկանոն են և ոչ մի կերպ չեն տեղավորվում գրաբարի տրամաբանության համատեքստում։ Մինչև դանցելը շատ արագ տեսնենք, թե ինչ տեղություն է մեզ տալիս հոլովիչը առասարակ։ Հիմա եթե ամ բառը ի ա հոլովման է, այսինքն նրա ավելի շատ տարածված հոլովիչը, գործիականից սկսած այը չէ, գործիական հոլովում ասում ենք ամավ, սեռական տրական հոգնակի ասում ենք ամաց, սա նրա սուգաբանական հենքն է, այսինքն հայերենում, հնագույն հայերենում ամ ձևի փոխարեն ունեցել ենք ամա ձևը։ Հիմա ամենամոտ ցեղակիցը այս բառի սանսկրիտի սաման է, երկար այով, որը հենց հին այից է գալիս իգական։ Տեսնում ենք, որ ուրեմն հայերենը պիտի երկու վանգից բաղկացած լիներ, չէ՞։ Սեն նորից ընկնում է, հիշում եք, չէ՞, յոթն բառի օրինակը, սեպտն, եթն կամ աղ բառի օրինակը և այլն։ Նույնը կատարվել է այստեղ, սամա, որ տարի է նշանակում, սեն ընկել է և դարձել է ամա, երկ վանգ է, վերջի ան ընկնում է շեշտի կորստի պատճառով, և ունենք ենք ամ, բայց ան վերականգնում է երկ հոլովային կում։ Սա պարզապես որպեսզի հասկանանք, որ նույնիսկ հոլովիչը կարող է ստուգաբանական հենք ունենալ, և ստուգաբանությունը պետք է անպայման հաշվի առնի նաև ստուգաբանական հենքը։ Հովիվ բառը մի փայլուն բառ է, իրենից ներկայացնում է զմրսված, պահածոյացված բառ, բառ հնդրողական, հովի պա, պեմ ձայնարարմիչ դիրքում ենք տեսանք, որ վե է դառնում, հովի պա նշանակում է ոչխար առածացնող, ոչխար պահող, երկու արմատը հնդրողական հստակ ստուգաբանությունն է, բայց երկուսն էլ հայերենում անկախաբար չեն պահպանվել, սակայն այս հովի պա, որ սանսկրիտում է կա ավի պա, նույն բաղադրիչներով ոչխար պահող, անվիճելի կերպով սա է հովի բառի հենքը։ Հիմա հնագույն հայերենում դա եղել է հովիվա, եթե տեքստեր գտնեինք հայասայի ժամանակվա ու ենթադրենք ասենք հայկական լինեին դրանք, հովիվի փոխարեն պետք է գրեին հովիվա, ասենք մի հովիվա եկավ, ենթադրենք ան ստուգաբանական հենք ունի, հետո բայց այդ քանի որ եղել է հովիվա, չէ՞, վերջի բանկը ընկել է և մնացել է հովիվ, բայց թե կորովային կում պրկնում են այդ ան նորից կապում ունել։ Հիմա այս վերջի խնդրին կանդրադառնամ, մենք արդեն տեսանք հայր, մայր, սերապարում հավր, մավր, այս հոլովական անկանոն հարացույցը, այս մի տիպ, երկրորդ տիպը քույր, որ սերականում տալիս է քեռ, այս էլ երկրորդ տիպը, տարբեր են, չէ՞, երկուսն են, տարբեր հնչյունական և ձայնավորային հենքեր ունեն, և սերականում երկուսն տարբեր են ու հետևաբար տարբեր ենթատիպեր են։ Երրորդ օրինակը, այս սերականում առն, նույնպես աննորմալ, ոչ մի կերպ չբացատրվող, թե փետրում են, երեքն են գրաբարի տեսանկյունից տարբեր են և անկանոն, սակայն հնդերոպական հենքով երեքն են հանգում են նույն մեխանիզմին, երեքի դեպքում էլ մենք գործ ունենք ռ հնքով հնդերոպական ցեղացական
տերմինի հետ, ազգացական տերմինի հետ, միայն այն խնդիրն է, որ ասենք սեռական հոլովում ռեի կողքին մի դեպքում Ս, մի դեպքում Տ, մի դեպքում Ն, հասկանում եք, հավը, որտեղ վերջի օն ընկել է, չէ, շեշտես է, հավը, սա առաջի տիպը, երկրորդը, մենք տեսանք, որ վեն տալիս է Գ, չէ, այն, իսկ Սեն տալիս է Հ, հիմա սա մի քիչ պարզունակ արագ ձևով եմ բացատրում, մեխանիկական ձևով, բայց անկասկած է, որ Սվ տարածքից է հայերեն տալիս է Ք, հիմա տեսեք, եթե Սեն Հ, Վեն Գ, դրաբար սա պիտի Քտա և իսկապես այդպես էլ է, հիմա որպեսզի չխճողեմ այս պատկերը, այստեղ առանձին դրեմ, մենք ունենք Սվոպլո ընդերորդական արմատ, որը կարող ենք ուշակել, թե հայերենում ինչ որ բառնետրել, ինչ, Քուն, իհարկե, Սվն, Ք, Պեն, մենք տեսանք, Վ, այսպիսի բառանչի դիրքում, հին հայերենում սա ինչ է տվել այս ձևը, Քունո, երկու վանք, Քունո, Սանսկրիտում Սվապնա, ստավոնական Սոլ, լատինական Սոմնիս և այլն, ասենք է հերթական անհերքելի հնդերոպական արմատերը կարծում ենք, եսա այլում տարս է թունի։ Սվն, Ք, հիմա դիտարկենք երկրորդ դիտարկենք, Սվե Սոլ, սա հույր արմատի ուղական բրովի հնագում ձևորը, սա այլում բնականաբար Սն պիտի ունի և Էում, ինչպես լեուկո, որ լույս է նշանակում, այլում տարս է լոյս, լեուկո, նարին լեկոպետի այպարը, դիտեք է բոտով է բարը, հիմա նույնք է պես Սվե ուրը տանս է հայրում քոյր, որովհետև Սեն գտնում է ստեղ ծայրավորին միջև, սա ու է տանիս և այլն, ասինք բոլոր կայրել է հստակ պասատրումում, բայց հիմա ինչ է կատարով սեռական ուրովում, այս ծայրավորից պիտի բնականաբար ազատվենք, ինչպես է ստեղ պատեր, բայց սեռականը պատրոս, սա ուղական ուրովի խնդիրն է ծայրավորը, նույն է կատարվել է ստեղ Սվեսոր ուղական ուրով, սեռականը Սվեսրոս, հիմա այստեղից հայերենում ունենք Կ, Է, Ռ, որովհետև Սեռը մենք արդեն գիտենք այն օրինակներից, հայերենում տալիս է Ռ, և այստեղ է նորից որ լեզվաբանական մաթեմատիկայի մագիայի հետ գործունեությունը, որովհետև մենք տեսանք, որ այն ինչ է գրաբարում առեցված է վաղնջա հայերենում դերոպական հիմքով հստակ տարածյունեն անմիջելի բացատրություն է ստանում, ընդ որում սա նույն բացատրությունն է ինչ որ սա, որովհետև երկու դեպքում էլ օսի անկման հետ գործունենք, այստեղ Ռ-ն այս դեպքում Տ-ի հետ է հարևան, այս դեպքում Ս-ի հետ, հետևաբար այստեղ, հետևաբար արդյունքը այլ հնչում է, և տվում է, թե մենք ունենք ձևաբանական այլ կատեգորիա, բայց իրականում նույն լուծումն է, և ամենակարևորը այս արմատի հետ գործունենք ֆունդամենտական աներ, չհարցնենք հայերեն աներ բառը այդ կապում թե չէ, հավանական է, բայց սա միշտ ուրիշ խնդիր է, շատ մարդ սա մեզ շատ է հուկտանի։ Աներ բառը նշանակում է այր, հնդերորդական նախորդեզում, նարին մենք աներ, այր տղամարդ է նշանակում, հնդիրանականում ասինք նար, նորից տեսնում է չէ, պրոտետիկ ձայնավոր է հայերենում և հունականում, բայց մյուսները առանց դրա ունենք։ Այստեղ մի փոքրիկ էքսկուրս ունեմ, այս այր բառը, որ պիտի դիտարկենք այստեղ, այր բառը նշանակում է տղամարդ, չէ, սա բառանային նորմալ նշանակություն է։ Հիմա մի քանի օր առաջ ես տեսա մի ակադեմիական գիտական հոդվածների ժողովածու և Լիբաց Աճարյանի Հոբելյանի, և այնտեղ գտա այր բառի իմաստը բացատրված որպես արյացի։ Հիմա ես ուզում եմ լավ պատկերացնենք, թե ինչն է այստեղ արտառոց։ Մի խնդիր է, թե արդյոք մենք իրավունք ունենք այր բառը հենց ստուգաբանել արյացի, արյոյից բխեցնել, կամ առհասարակ մենք իրավունք ունենք արդյոք հայերին համարել արյացիներ։ Ես կարծում եմ, և շատ շատերն եմ կարծում, որ այսպիսի բան բնդելու հիմք չունենք,
բայց կերկրում եմ, այստեղ ավելի լուրջ ընդդիմ դա չի։ Ենթադրենք, մենք ընդունում ենք, որ լավ, կա վարկած, ենթադրենք, կա վարկած, թող լինի վարկած, բայց այդ դեպքում կարելի է գրել, որ այս բառը նշանակում է տղամարդ, որովհետև փաստը դա է, հայկազյան բարբերքում կամ տեքստերը մենք նայում ենք, բոլոր դեպքերում սա նշանակում է խոշորագույն կեղծիկ, բանասիրական փաստի մեծ կեղծիկ, այսինքն մենք կարող ենք ասել այս բառը, որ նշանակում է տղամարդ, իրականում հնում նշանակել է արիացի, հասկանում եք, այսինքն կարելի է նույնիսկ հակագիտական տեսակետը մի քիչ տեսնել էլի, ոնց ասեմ, մի քիչ էլի կարելի ասենք հենց արել, որ կարդալուց ասենք չմեռնես էլի, բայց ի՞նչ նշանակում այլ բառ չակերտների մեջ արիացի, սա դա չգիտեմ ի՞նչ նշանակում էլի։ Կներեք, ո՞ր արիացի նկատի ունեն։ Դես չեմ լուսնի տեղանակի դիտքը տամ, արիացի դեր լեզվաբանական մեծ խումբը, որում մի ժամանակ հայերը կամ չէ, չէ, այդ խումբը արիացի չի կոչվել, արիացիները դիտանասին իրեն ո՞ն են ասում։ Չգիտեմ, չեն ասում, պարզապես ձերի հետ եւ հոդվացի մեջ այդ խնդիրը չկա էլ, պարզապես մենք այլ բառը ներկայացնում ասենք այդ իմաստը։ Այսինքն իբր մենք հայկազանը բացել դիտեսնենք, որ այն նշանակում է արիացի։ Այնպես որ մնացածը այստեղ իրական չէ, իրականը այն է, երբ որ արդեն մենք գործ ունենք այն չասեմ հակագիտական, չնայած հայր հակագիտական է, բայց դեռ դեպքում ընդհանրապես չեն դիմանալու գրանդական բան չէ, այդ փաստը արդեն վերում ենք մենք որպես բանասիրական իրողություն ենք գրանցում։ Այս այ է, որ ասենք այդ խնդիրը բերում է մի նոր էլ ավելի դա էլ է լեզվաբանը։ Հա, դե բոլոր դեպքում դա լեզվաբանական ժողովածու է աշխարհի։ Հիմա մենք պարզապես դենք էս վերջին ստորաբանությունը աններ բառը դարձել է մեզ մոտ էս իք մայնացնող ցենավորի պատճառով դեն դարձել է երբ անիր եւ սա երբ դարձել է այս սա հաստատող այլ օրինակներ ունենք հիմա, բայց ժամանակ չունենք, ուրեմն հաղթա վարիան չկա այն։ Բնականաբար այս կետում սա թողնում ենք այսպես, բայց հիմա նայենք սեռական ռոլի վիճակը։ Աներ եւ սեռական ռոլը ինչ պիտի լիներ։ Այս նույն դրամատիկ անրոս բնականաբար։ Ուրեմն անրոս։ Սա սեռական ռոլն է։ Սա գրաֆարում պիտի դար։ Ներություն, բնականին այնու պիտի դար աներ։ Օմ պիտի ներ, չէ, շշտ էստեղը, փաստորեն մնում է անր, որը հեչ հարմար չի, հայերենում դրամատիկություն է պես, եւ կատարվել է առն, հասկանում եք, եւ սա դարձել է առն։ Հիմա կարող ենք ասել, ինչ գիտենք, որ սեռական եղել է անրոս, երկու բան ունենք այստեղ ասելու, նախ հենց այս ամոշտարանավորությունը այդ մասին է նկարում, եւ երկրորդը հունարենը այս բառի հստակ ծրագիրը, որ սեռական լուղը աներ է, հունարենում սերական ուղղականը աներ է, սերականը անրոս է, այնտեղ պարզապես դ է ավելացել, անդրոս, աներ, անդրոս, եւ բնական է, որ դեն հնչյունական հավելված է, որովհետեւ սուգաբանական արժեք չի, ասենք ինչպես մաներ, մանդեր եւ այլն, դա հասկանալի եւ ապոստոլ կարի չի զգում։ Հիմա տեսնում եք, չէ՞, այս դեպքում էլ ռ, էլի ռ հիմքով ազգացական տեին ունենք, բայց այս դեպքում ի տարբերություն սրանց ոչ թե ս է հարևանը, որ այն սերականություն ունենա, ոչ թե տ է, որ վրը դառնա, այլ ն է։ Դրա փոխության հետևանքով ստանում ենք առն եւ նորից գալիս ենք մաթեմատիկական լուծման։ Այսինքն այս երեքի հիմքում տարածվում ընկած է մի սքանչելի նախատիպ, որը հնդերոպականի ներսում հստակ անթեի բացատրություն ունի, այնինչ ասենք իրենից ներկայացնում է գրաֆարյան վիճակում համաժամանակյա թվացյալ տարբեր տիպեր։ Հիմա այս ամենի չավարտել մետիկալ դիտարկման, որ եթե մենք ունենք այլ բարի այլ ընտրանքային ստուգաբանություն, իպեր արյոյից ծակաց և այլական համատեքստում, մենք կարող ենք ասել հնչյունական խնդիր կամ չկա, իրականում կա և հիմքերում ունենք մտածել, որ պետի արջի դարում, ես մոտ ռջե է դարում ավելի օրինաչափ կետով, բայց դա մի կողմ թողնենք, դա ավելի փոքր առարկություն է, մեծ առարկությունը այն է, որ եթե այլ արյոյից մենք սա պտեսնենք, այդ դեպքում սեռականը պիտի լիներ այրող տեսքով։ Սեռականի առնը ոչ մի կերպ բացատրություն չի ստանա, հետևաբար այս ստուգաբանությունը ընդունելի չէ։ Հիմա այս դեպքում մենք ստանում ենք երկլան բառային, ինչպես նաև ձևաբանական հստակ բացատրություն։ Այս կետի վրա երեք առաջ։